Ես չեմ ուզում շատ պաշտոնական զրույցի կամ մենախոսության վերածեմ, կուզենամ ինչ-որ ժամանակ հիմնական մտքերը արտահայտեմ, հատկապես առօրեական, դրանից հետո կուզենամ, որ մենք հարց ու պատասխանի ֆորմատով շփվենք, որպեսզի ավելի բնական լինի եւ այն հարցերը, որ ունեք, տաք եւ պատասխաններ ստանաք։ Ձեզանից շատերը լսել են իմ հանդիպումները հավանաբար YouTube-ում տեղադրված է Լոս Անջելեսի համայնքի հետ, բայց դա ոչինչ չի փոխվում, կարող եք նորից այդ հարցերը տալ, եթե չեք լսել, ես սիրով կպատասխանեմ։ Հիմա ուզում եմ խոսել նրա մասին, թե ինչ է BWR-ը եւ խոսել նրա մասին, թե որն է BWR-ի առաջնային նպատակը այս պահին։ BWR-ը դա վերկուսակցական մի կառույց է, այսինքն BWR-ը կուսակցություն չի, թեև մենք ունենք կուսակցություն ազգային ժողովրդարական BWR անունով գրանցված ընտրությունների մասնակցելու համար եւ քաղաքական process-ներին պաշտոնական ֆորմատով մասնակցելու համար։ Բայց օրինակ ես կուսակցական չեմ, որևէ կուսակցության անդամ երբևէ իմ կյանքում չեմ եղել եւ հիմա էլ չեմ։ Նույնը Արա Պապյանը, ընդհանրապես BWR-ում կարծեմ 1 թե 2 հոգի են խորհրդի անդամներից, 10 անդամներից, որոնք կուսակցական են, ընդ որում BWR կուսակցության անդամ են։ Մնացածը կուսակցական չեն։ Ինչի ենք ասում վերկուսակցական, որովհետև տարբեր մարդիկ են, որոնք միգուցե նաև ունեն կուսակցական աֆիլիացիա, օրինակ Սասնա-Ծռեր կուսակցությունը կա, Սասնա-Ծռերից մարդիկ կան BWR-ում, ԵՏ-ում եւ խորհրդի կազմում, բայց մարդիկ կան, որոնք օրինակ Դաշնակցությունից են, դեռևս անդամ են, բայց մեծ BWR-ի աջակից են, այսինքն գալիս են հանրահավաքներին եւ այլն եւ հանկարծ մի օր իմանում ենք, որ այդ մարդիկ Դաշնակցությունից են, մարդիկ կան, որոնք այլ կազմակերպություններից են, իհարկե հայաստանյան այլ կուսակցություններից էլ կան, փոքր կուսակցություններ կան, բայց բնականաբար մեր շարքերում չկան մարդիկ, որոնք օրինակ ասենք Քոչարյանի թիմից են կամ Սերժ Սարգսյանի թիմից են եւ փառք Աստծո որ չկան։ Եթե կթողնեն այդ թիմերը եւ կհասկանան, որ մենք շատ հակոտնյա ենք այն ուղղությանը, որը իրենք դավանում են, մենք սիրով կընդունենք բոլոր այն մարդկանց, ովքեր կեղտոտված չեն, կեղտի մեջ թաթախված չեն եղել, ուղղակի մոլորված հետևել են մի ուժի եւ հետո հասկացել են, որ այս ուժն է ճիշտ ճանապարհի վրա։ Մենք բաց ենք համագործակցության համար, բայց հասկանում ենք նաեւ, որ դաշտում ոչ բոլորն են կամ ցանկանում համագործակցել, կամ պատրաստ համագործակցել, ինչի համար, որովհետև մենք հասկանում ենք, որ Հայաստանի քաղաքական դաշտի գերակշիռ մեծամասնությունը, եթե դիվանագիտորեն արտահայտվեմ, դա Կրեմլի կողմից կառավարվող ուժեր են։ Եվ սա շատ լուրջ խնդիր է Հայաստանի համար։ Այսօր մենք այն եզակի խոշոր, եւ այստեղ շատ կարևոր է խոշոր բառը, այն եզակի խոշոր քաղաքական ուժն ենք, որտեղ վստահաբար կլինեն այնպիսի ուժեր կամ կան այնպիսի ուժեր, որոնք խոշոր չեն, բայց էլի անկախ են, բայց մենք միակ խոշորն ենք, եզակի խոշորն ենք, ավելի շուտ, որը չի գտնվում Մոսկվայի վերահսկողության ներքո եւ այն եզակի ուժն է, որը առաջարկում է ստեղծված իրավիճակից ելքի ուրույն, սեփական եւ լիովին տարբեր ծրագիր եւ ուղի։ Քան այն, ինչ որ մենք տեսել ենք 30 տարի, քան այն, ինչ մենք տեսնում ենք վերջին 1 տարվա ընթացքում։ BWR-ը կոնկրետ մի ղեկավար չունի, BWR-ը կոլեգիալ ղեկավարություն ունի, եւ սա նույնպես եզակի երևույթ է Հայաստանում։ 10 հոգի են BWR-ի խորհրդի անդամները, խորհուրդը ղեկավար մարմինն է, եւ 10 հոգին ընդունում են ամենակարևոր որոշումները։ BWR-ի աջակիցները եւ մասնակիցները շատ լայն զանգված է եւ այսօր BWR-ը ամենադինամիկ զարգացող, ամենաարագ զարգացող քաղաքական շարժումը, հոսանքը, ուղղությունը, կազմակերպությունը, ինչպես կուզեք ասեք, է թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Ինչով է սա պայմանավորված, շատ պարզ բանով, մարդիկ հասկացել են շատերը եւ շատերը սկսում են հասկանալ, որ 30 տարի վարվել է մի գիծ, մի քաղաքականություն, երկիրը եղել է մի ուղու վրա, որը բերել հասցրել է այս կետին եւ այս կետից հետո շարունակվում է եւ հասցնելու է հաջորդ տրամաբանական կետին, եթե ոչինչ չփոխվի։
Եվ բևեռը այն ուժն է, որը առաջարկում է լիովին հակառակ ուղի նրան ինչ եղել է 30 տարի եւ այն ինչ կա այսօր։ Եվ մարդիկ կան, օրինակ, որոնք քվեարկել են այլ ուժերի այս ընտրությունների ժամանակ եւ հիմա տեսնում եւ հասկանում են, որ այդ ուժերը որևէ բանի ոչ միայն ընդունակ չեն, այլև գործում են Հայաստանի Հանրապետության շահերին հակառակ։ Եվ այդ մարդիկ փնտրում են միտեղ մի ուժ, մի հենարան, որի հետ կարող են վերջապես հույս կապել եւ որը բոլորովին նոր դեղատոմս է առաջարկում։ Եվ սրանով է պայմանավորված այն, որ մենք աճում ենք շատ ավելի արագ, քան մենք դրան պատրաստ ենք։ Ես վերջին 1 տարվա ընթացքում բավական ճանապարհորդել եմ Սփյուռքով եւ տեսնում եմ մեծ խանդավառություն, որովհետեւ ճիշտն ասած, սա որպես մեծ քաղաքական ուժ մնացել է մեր հասարակության եւ ժողովրդի ըստ էության վերջին հույսը, որովհետեւ ում հետ հույս են կապել, տապալվել է։ Եվ այստեղ մի շատ կարևոր բան կա, որ ես ուզում եմ ասել, կա մի շերտ հասարակության մեջ, վստահ եմ, այստեղ էլ բոլորդ լսած կլինեք, երբ ասում են սրան հավատացինք խաբեց, նրան հավատացինք խաբեց, դավաճանեց եւ այլն, ել չենք հավատում ոչ մեկի, կամ ասում են մեզ, ինչի պիտի ձեզ հավատանք։ Շատ պարզ պատճառով, որտեղ մենք բոլորովին այլ բան ենք առաջարկում, քան այն ինչ դուք լսել եք բոլորից, մինչև մեզ։ Բոլորից ասելով կրկին ասեմ, նկատի չունեմ փոքր քաղաքական ուժեր, անձկուսակցություններ, խմբեր, խմբակներ եւ այլն, որոնք էլի շատ չեն, շատ քիչ են։ Բայց նկատի ունեմ կշիռ ունեցող քաղաքական խաղացողներ, ծանրակշիռ եւ մեծ ծավալի։ Հիմա այս համատեքստում նաեւ պիտի անընդհատ հայ ժողովուրդը հասկանա, որ անընդհատ պիտի փորձի։ Դու եթե ուզում ես ապրել, դու չես կարող ասել, ես հիասթափվեցի անընդհատ, եղավ պատերազմ, դրանից հետո ավելի հիասթափվեցի եւ վերջ, ես հիմա տուն եմ գնում։ Որտեղ այդ տունը լինելու է քո գերեզմանը արդեն։ Եթե դու ամեն ինչ փակես եւ գնաս տուն քնելու, դու չես արթնանա առավոտյան, որովհետեւ չկա մեկ այլ իրավիճակ, երբ դու կարող ես ոտքի կանգնել, բացի այնքան անընդհատ քաղաքական պայքար վարելը այսօր եւ ընտրելը այն ճիշտ ուժին, որը քեզ կհանի այս իրավիճակից։ Եվ պետք չի որ նորից կրկնեմ եւս մեկ անգամ, ինչու ենք մենք այդ ուժը, որը կարող է հանել, որովհետեւ մենք ունենք դեղատոմս հստակ քայլերի հաջորդականություն եւ մեր մոտեցումները եւ գաղափարախոսությունը գիտականորեն մշակված եւ պրակտիկորեն ապացուցված համակարգի վրա են հենված։ Մենք օդի մեջ չենք խոսում, մենք պոպուլիզմով չենք զբաղվում։ Ես ասեմ անկեղծ, շատերը մոտենում են եւ ասում են, վերջերս մի քիչ պակասել է, որտեղ հասկացել են, որ դա լինելիք չի եւ մենք դա անող չենք, ասում են, ինչի՞ չեք մի քիչ պոպուլիզմ անում, ինչի՞ չեք մի քիչ խոսում, որ դուք գալու եք իշխանության գները իջեցնելու եք, թոշակները բարձրացնելու եք եւ այլն, ձեր հետևից ավելի կգան, կամ ասում են, մի քիչ խափեք, որ ժողովուրդը խափվի գա ձեր հետևից, այդպես չի լինում։ Այդպես չի կարելի անել, դրա արդյունքը մենք տեսնում ենք այսօր։ Եթե դու բարոյական քաղաքական ուժ ես, իսկ մենք հավատում ենք բարոյական քաղաքականությանը, եւ սա հեքիաթ չի, սա պոպուլիզմ չի, հավատացեք աշխարհում կան երկրներ, մեզանից էլ փոքր, մեզանից էլ մեծ, որտեղ քաղաքականությունը լիովին բարոյական հունով է ընթանում։ Այդ անբարոյական երկրները եւ անբարոյական մշակույթներն են մեզ հայերիս ներշնչել, որ քաղաքականությունը անբարոյականություն է։ Չկա այդպիսի բան։ Կան քաղաքական լիդերներ, որոնք հեռանում են քաղաքականությունից եւ իրենց հետևից լաց են լինում, իրենց քաղաքացիները։ Արդյոք անբարոյականի հետևից լաց կլինեն։ Ոչ։ Արդյոք անբարոյական քաղաքական համակարգերում դա հնարավոր է։ Ոչ։ Ինչի պիտի մենք ունենանք ամենաանբարոյական քաղաքական համակարգը, որովհետեւ մենք դրան չենք հավատացել, որովհետեւ մենք հանդուրժել ենք, որովհետեւ մենք անընդհատ անբարոյականության հետ հարմարվել ենք քաղաքականության մեջ։ Հիմա բևեռը գալիս է, որպեսզի այս երևույթները փոխի, բայց ո՞րն է մեր ամենահիմնական միսիան։ Ամենահիմնական միսիան եւ առաքելությունը դա Հայաստանի փրկությունն է կարճաժամկետ հեռանկարում եւ բառացիորեն փրկությունը, որովհետեւ մենք Հայաստանը կորցնում ենք։ Երկարաժամկետ հեռանկարում դա ուժեղ, հզոր, կայացած եւ կենսունակ, այս բառը մենք թերևս առաջինն ենք, որ օգտագործում ենք քաղաքական համատեքստում, կենսունակ Հայաստանի հիմնադրումն է։ Հայաստանը այսօր չկա որպես պետություն, Հայաստանը կա միայն որպես տարածք,
պետական ատրիբուտներով եւ միջազգային կարգավիճակով, որը ձևական բնույթ է հիմա կրում։ Ինչու է շատ կարևոր կենսունակ բառը եւ կենսունակ հասկացությունը, շատ բարձ պատճառով, որովհետեւ Հայաստանը այսօրվա սահմաններով, որոնք ապօրինի սահմաններ են, օկուպացված իր տարածքի մեծագույն մասի, գրեթե 90%-ի օկուպացվածության պայմաններում չի կարող լինել կենսունակ։ Ինչու չի կարող լինել կենսունակ, որովհետեւ երկու կողմից ունի թշնամիներ, որոնք իրենց կենսունակությունը տեսնում են Հայաստանի վերացման մեջ միայն։ Եվ այսօրվա հանցագործ թեզը Հայաստանում, որը մտել է հազարավոր, տասնյակ հազարավոր, եթե չասեմ 100 հազարավոր մարդկանց գլուխներ, որովհետև վարվել է 100 տարի, վերջին 30 տարում նոր եւ շատ առավել վատ ուղղություն է բռնել, դա այն է, որ կարելի է թուրքերի հետ լեզու գտնել, կարելի է հարևանների հետ ապրել եւ Նիկոլ Փաշինյանը բացի Նիկոլ Փաշինյան լինելուց, բացի այն ամենը լինելուց, ինչում մենք իրեն մեղադրում ենք, նաեւ այս գաղափարախոսության կրողն է կամ ինքն իրեն համոզել է, որ դրա կրողն է, որ հնարավոր է լինել, բայց դրա համար անհրաժեշտ է թուրքերին եւ ադրբեջանցիներին տալ այն ամենը, ինչ նրանք ուզում են։ Իսկ թուրքերը եւ ադրբեջանցիները ուզում են Երևանը։ Հերթով իրենք գալիս են առաջ եւ իրենք հասնելու են իրենցին, եթե մենք մեր մեջ մտածողությունը չփոխենք, մի Նիկոլ Փաշինյանին փոխելով եւ հեռացնելով, խնդիրը չի լուծվելու։ Դրա համար մենք համակարգային մոտեցում ենք առաջարկում եւ մենք չենք ասում, որ եկեք Նիկոլ Փաշինյանին փոխենք, մենք անկի իշխանության ամեն ինչ լավ է լինելու։ Մենք ասում ենք, մենք իշխանություն գալիս ենք ինչի համար։ Եվ մենք Քոչարյանի պես հարցին, թե արդյոք Հայաստանը պետք է ինքնիշխան լինի, մենք չենք պատասխանում։ Պետք է մտածենք, արդյոք Ռուսաստանի կազմ մտնելը ճիշտ կլինի եւ այլն։ Դա բացարձակ նոնսենս է։ Դու մտնում ես Ռուսաստանի կազմ, դա նույնն է, ինչ դու մտնես Թուրքիայի կազմ։ Հայաստան չի մնալու, ընդ որում Հայաստանը մաս-մաս վաճառվելու է եւ նվաճվելու է թուրքական տարի կողմից շատ հանգիստ։ Այնինչ այսօր առանց Ռուսաստանի կազմ մտնելը է տեղի ունենում։ Հիմա այս համատեքստում հասարակությունը պիտի հասկանա եւս մի բան, մեր ժողովուրդը, որը չի հասկանում, որ մեզանից յուրաքանչյուրը եւ էլի սա պոպուլիստական խոսքեր չի, բոլորս հիշում ենք Նիկոլը ինչ էր ասում։ Նիկոլն ասում էր. «Դու կարող ես փոխել քո կյանքը եւ այդ մի քաղաքացին դու ես»։ Հիշում եք, այդ մի քաղաքացին դու ես, մի 50 անգամ կրկնում էր, այդպիսի հնարք էր կիրառում։ Ես հիմա շատ մանրամասն չեմ հիշում ինչ համատեքստում էր ասում կոնկրետ ինչ նկատի ուներ, բայց դա էր ներշնչում, որ քաղաքացին ուժ է։ Ինքը անում էր դա պոպուլիզմից ելնելով ակնհայտ եւ մենք բոլորս տեսանք ինչ նկատի ունի, որտեղ ինքը բոլոր քաղաքացիների վրա թքած ունեցավ վերջում։ Իմիջիայլոց ասեմ, որ Նիկոլ Փաշինյանին մեղադրում են թուլության մեջ, ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի պատմության մեջ ցավալիորեն ամենավճռական առաջնորդներից մեկն է, առաջնորդ չասեմ, ղեկավարներից մեկն է։ Տարօրինակ բան եմ ասում, չէ՞, ամենավճռական։ Դուք կարող եք պատկերացնել հայոց պատմության մեջ մի առաջնորդ, որը թքած կունենա մի ամբողջ ժողովրդի վրա, սեփական ժողովրդի վրա, կլինի պետության ղեկին եւ սեփական երկիրը կտանի ոչնչացման ամենավճռական քայլերով, առանց ոչ մի բանից վախենալու, առանց ոչինչի առջև կանգ առնելու։ Այդ մարդը արել է այդպիսի բան։ Եվ հիմա տանում է մինչև ավարտ եւ դա իրեն հաջողվում է։ Հետևաբար արձանագրում ենք, որ դա ամենավճռական ղեկավարն է, որ երբևէ Հայաստանը ունեցել է կամ որ աշխարհում երբևէ գոյություն է ունեցել։ Ցավոք սրտի, ի դժբախտություն մեզ, վճռական շատ բացասական առումով։ Հիմա հետ գամ այդ մի քաղաքացու թեմային։ Մենք պիտի հասկանանք, եւ սա կրկնեմ դրա համար այսի Նիկոլի մասին, սա պոպուլիզմ չէ։ Յուրաքանչյուր քաղաքացի, եթե համարի, որ իր ձայնը, իր արածը անգամ Սփյուռքում, եւ պատահական չի, որ մեր համակիրները եւ աջակիցները շատ ակտիվ են այսօր Սփյուռքում։ Եթե յուրաքանչյուրը ոտքի կանգնի, սկսի ակտիվորեն պայքարել այն ձևաչափում, որում ինքը տեսնում է իրեն, որում բևեռը տեսնում է իրենց, ապա մենք կարող ենք փրկվել։ Մեզ որևէ մեկը չի կարող փրկել, ներառյալ մինչև այսօր մեզ պահպանող եւ պաշտպանող Միացյալ Նահանգները, եթե մենք ընդդիմանանք փրկվելուն, ինչպես ընդդիմացել ենք պատերազմից առաջ, հատկապես պատերազմի ժամանակ եւ առավել հատկապես պատերազմից հետո։ Հայաստանը եւ հայ ժողովուրդը իր լռությամբ միջնորդավորված կերպով համաձայնել է, որ իրեն չօգնեն, որ իրեն չփրկեն եւ մերժել է օգնությունը։ Արել է դա Նիկոլ Փաշինյանի ձեռքով եւ իր ռեժիմի ձեռքով, բայց քանի որ ինքը անգամ եթե դեմ է դրան, այնուամենայնիվ հայ հասարակությունը համաձայն է դրան, ինքնաոչնչացման, որովհետեւ ոչինչ չի ձեռնարկում դրա դեմ։ Կամ ձեռնարկում է արթնանալով եւ միանալով բևեռին, բայց դա տեղի ունենում շատ դանդաղ քայլերով։
Հետևաբար, եթե յուրաքանչյուր հայ դադարի մտածել, որ մեր փոխարեն ամեն ինչ որոշված է, մենք ինչ կարող ենք անել Ռուսաստանի, Թուրքիայի դեմ, եթե տականք ստերը, որոնք սուտ են կասեն թե ինչու, թե իբրև թե Հայաստանը պատերազմում էր 80 միլիոնանոց Թուրքիայի դեմ, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ, Պակիստանի դեմ, Ադրբեջանի դեմ եւ այլն, եւ Ռուսաստանի անունը այդ բանը ասողները չեն տալիս, եթե այդ ստերը մենք ջախջախենք եւ հասկացնենք մարդկանց, որ այդպես չի եւ մեզանից յուրաքանչյուրը կարող է ոտքի կանգնելով փոխել երկրի ճակատագիրը եւ փրկել, մենք կփրկվենք։ Ասեմ բացատրեմ ինչու Հայաստանը չէր կռվում Պակիստանի, Թուրքիայի, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ Թուրքիայի եւ այլնի դեմ, շատ պարզ պատճառով, որովհետեւ թուրքական բանակը չէր կռվում Հայաստանի դեմ, կռվում էին առանձին ստորաբաժանումներ թուրքական բանակի, թուրքական ղեկավարության, հրամանատարական կազմի մասնակցում էին, պլանավորել էին պատերազմը անշուշտ, կռվում էր Ադրբեջանը, Պակիստանը աջակցում էր, բայց դա ոչինչ չի նշանակում։ Իսրայելի պետությունը իր երկու հայտնի պատերազմների ժամանակ 20-րդ դարի կռվել է մի շարք արաբական գերտերությունների կոալիցիաների դեմ, որոնց համեմատությամբ ինքն ուղղակի զենք չուներ եւ հաղթել է, ջախջախել է։ Խնդիրը նրանում է կայանում, որ Ռուսաստանը դավաճանեց Հայաստանին, թեև երբևէ հավատարիմ չէր եղել Հայաստանին, հերթական անգամ խաբեց Հայաստանին 30 տարի, որպեսզի գործարք կայացնի թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, հասավ իրենին, գործարքը կայացրեց, վաճառեց, դավաճանեց եւ թույլ տվեց, որպեսզի ամեն կողմից բսկտեն եւ ներսից ուներ աջակից։ Հայաստանի ներսում Ռուսաստանը եւ Թուրքիան եւ Ադրբեջանը ունեին չափազանց կարևոր աջակից, դա ռեժիմներ։ Հիմա այս իրավիճակում ժողովուրդը մտածում է, որ շատերը ինչ կարող ենք անել որոշված է։ Սա նույն բանն է, թե մենք ասենք, գիտեք ինչ կա, մեզ եկել են սպանելու, եւ մենք ոչինչ չենք կարող անել, եկեք ինքնասպանվենք։ Եվ դեռ քեզ չեն սպանել, դանակով կանգնած են քո առջև, բայց դու ունես գործիքակազմ, դու ունես մի քանի մետր այն կողմ դուռ, եթե հասնես այդ դռանը եւ բռնակը բացես, փականը բացես, ներս կգան քեզ փրկողները, որովհետեւ իրենց ձեռնտու է, որ դու չսպանվես։ Որտեղ իրենց քո բնակարանը պետք է քո բնակչությամբ, ոչ թե իրենց պոտենցիալ հակառակորդի բնակչությամբ։ Եվ այստեղ խոսքը գնում է Արևմուտքի եւ Թուրքիայի հակասության մասին։ Այսինքն, մենք չունենք այդ գիտակցությունը այսօր, մենք մտածում ենք մեր փոխարեն որոշել են, դե եկեք մեռնենք։ Ես սրանից ավելի աբսուրդ բան երբևէ որևէ ժողովրդի, որևէ հասարակության մոտ չեմ տեսել։ Բայց ժողովուրդը մեղավոր չի, հասարակությունն է մեղավոր։ Մեղավոր է, որովհետև մեզ անընդհատ ներշնչել են, անընդհատ մեր ուղեղները լվացել են եւ ամեն ինչ արել են, որպեսզի մենք դեգրադացված, այսինքն ապականված մտածողությամբ հասարակություն դառնանք, մտածելու անընդունակ, որպեսզի մեզ մանիպուլացնեն եւ տանեն այն ուղղությամբ, որով իրենք ուզում են տանել եւ տարել են եւ հիմա պիտի գործը ավարտեն եւ հանկարծ կա բևեր, որը խանգարում է։ Հետեւաբար պետք է ավելի շատ հուսալքել հայ ժողովրդին, պետք է որ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի բացահայտ խոսի այդպիսի բաներ, ինչպիսիք օրինակ երբ խոսում է Արցախի մասին, այլևս բացահայտ անվանում է Արցախը Արևմտյան Ադրբեջանի շրջաններ, երբ ասում է, որ այդ Չայզամի եւ Էյվազլի դադար մի կողմ թողնենք, երբ ինքը բացահայտորեն խոսում է այն մասին, որ պիտի Արցախը չպիտի լիներ Հայաստանի կազմում, երբ ինքը ընդամենը 1.5 կամ 2 տարի առաջ իրեն պատրտում էր Ստեփանակերտում, թե Արցախը Հայաստան է եւ վերջ, այստեղից դուք կարող եք ամբողջ կեղծությունը հասկանալ իր արածների եւ ասածների, եւ այս ամեն ինչը արվում է, որպեսզի մենք բարոյալքվենք, որպեսզի մենք համակերպվենք մեր ոչնչացման հետ, որպեսզի մենք որպես պրոֆեսիոնալ գաղթող ժողովուրդ արտագաղթենք, իսկ մենք պրոֆեսիոնալ գաղթողներ ենք, մեզանից ավելի պրոֆեսիոնալ արտագաղթող աշխարհում չկա, որևէ ժողովուրդ չկա։ Եվ դա անում են, որպեսզի տիրանան մեր երկրին, մեր հայրենիքին, եւ տիրանում են, եւ տիրանալու են։ Տնտեսության մասին խոսակցությունները մեր հասարակության մեջ ներդրել են չարչիական մտածողություն, երբ տնտեսությունը, ոչ թե տնտեսություն, այլ ֆինանսական շահը առավել բարձր է, քան ազգային պետական շահը։ Եվ դրա արդյունքում այսօր շատերը ասում են, ինչ վատ կլինի Թուրքերի հետ եղբայրություն կանենք, սահմանները կբացվի եւ այլն։ Սահմանները բացվելուց Հայաստանում շահելու է միայն մեկ ընտանիք, դա Սուքիասյանների ընտանիքն է։ Այո։ Եվ երկրորդ ընտանիքը դա Փաշինյանների ընտանիքն է։
ուրիշ որևէ ընտանիք չի շահելու դրանից։ Հիմա մենք պետք է հասկանանք մենք ուր ենք գնում եւ ինչ ենք անում։ Եվ գանք երկրորդ գլխավոր հարցին, որով ես սկսեցի, որն է Բեբերի կարճաժամկետ հեռանկարը եւ ծրագիրը։ Դա հայ ժողովրդի արտնացումն է։ Ստեղծվել է մի անչափ աբսուրդ, անհեթեթ, ցավալի ողբերգական իրավիճակ, երբ մենք կանգնած ենք թշնամու մեզ ոչնչացնելու մարտահրավերի առջև, թշնամու կողմից ոչնչացվելու, եւ մենք փոխանակ պայքարենք արտաքին թշնամու հետ նոր ոգու վերելքի պայմաններում, մենք ոգու ոչնչացման պայմաններում պայքարում ենք, կյանք ենք դրել ներքին թշնամու եւ ինքներս մեր կոմայի, մեր ժողականության, մեր մահվան հետ համակերպելու դեմ պայքարելու վրա։ Այսինքն մենք մեր պայքարը, որ պիտի լիներ միաստիճան, արտաքին թշնամու դեմ եւ այդտեղ մենք կարող էինք հաղթել, այնպես են արել, այնպեսի վիճակ են ստեղծել եւ շարունակում են ստեղծել, որ մենք ստիպված ենք պայքարել ներքին թշնամու դեմ։ Եվ մենք, որ ներքին թշնամին հաղթահարվի եւ պարտվի, մենք վստահաբար հաղթելու ենք արտաքին թշնամուն։ Հավատացեք, այսօր շատ բարենպաստ իրավիճակ է ստեղծվել այս կործանման պայմաններում անգամ Հայաստանի եւ հայ ժողովրդի համար ձեռք բերելու կարևորագույն, հզորագույն դաշնակիցներ, մասնավորապես Միացյալ Նահանգների տեսքով։ Ինչու շատ պարզ պատճառով, որովհետեւ կեղծ եւ սինեն են պնդումները, թե Թուրքիան եւ Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ի դաշնակիցներ են, այդ նույն տարբերակով Հայաստանը եւ ՀԱՊԿ-ի դաշնակիցները, այսպես անվանական դաշնակիցներ են, բայց մենք տեսնում ենք, որ երբևէ չեկավ ՀԱՊԿ-ը Հայաստանին օգնության եւ բոլորովին այլ խնդիր է, թե ինչու է այսօր Նիկոլ Փաշինյանը հայկական զորքեր ուղարկել Ղազախստան։ Ուղարկել է, որովհետեւ նույն այդ դաշնակիցները ճակերտավոր ցանկանում են ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանը վերջնականապես ոչնչանա, թուլանա, հայ ժողովուրդը մորթվի այդ թվում եւ Ղազախստանում եւ դրա համար օգտագործում են հայկական ռեժիմը, հայաստանյան ռեժիմը եւ իրենց դաշնակցությունը հիմա էլ ճակերտների մեջ դաշնակցությունը դրանով է դրսևորվում։ Մինչդեռ օրինակ Հունաստանը եւ Թուրքիան նույնպես ՆԱՏՕ-ի կազմում դաշնակիցներ են, ովքեր կարող են պնդել, որ Հունաստանը եւ Թուրքիան բարեկամ երկրներ են։ Նրանք կատաղի թշնամիներ են։ Եվ Միացյալ Նահանգները զինում է Հունաստանին Թուրքիայի դեմ։ Միացյալ Նահանգները Թուրքիայից հանում է իր ռազմաբազաները եւ տեղափոխում է Հունաստան։ Ինչի է Թուրքիայից հանում։ Ինչու է 35-երի ծրագրից հեռացվեց Թուրքիային։ Որովհետեւ Թուրքիան այսօր Ռուսաստանի ամենակարևոր դաշնակիցն է աշխարհում։ Եվ հենց դրա համար է որ Ռուսաստանը վաճառեց Հայաստանին Թուրքիային։ Միացյալ Նահանգները ցանկանում է որպես գերտերություն, ցանկանում է արդեն Չինաստանը խնդիր եւ գլխացավանք է Միացյալ Նահանգների համար։ Եվ եթե հետևենք բուն ամերիկյան քաղաքագիտական մտքին, մենք կլսենք մի կարծիք, որի հետ բոլորը համաձայն են։ Անկամ ամերիկյան պոպուլիստ որոշ քաղաքական գործիչներ, որոշ կոնգրեսականներ, որոշ սենատորներ, որոնք պոպուլիստ են եւ հանդես են գալիս ուլտրա ազգայնականության, ամերիկյան ազգայնականության տեսանկյունից եւ դիրքերից։ Բոլորը միաձայն եւ միաբերան համաձայն են, որ Չինաստանը այլևս անկասելի ուժ է եւ դառնալու է Միացյալ Նահանգների համար լրջագույն մրցակից եւ հակառակորդ։ Շատ մոտ ապագայում։ Միացյալ Նահանգները անչափ անհանգստացած է դրանից։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք Միացյալ Նահանգները կուզենա Չինաստանից լիովին տարբեր, շատ ավելի ագրեսիվ, անչափ վտանգավոր գերտերություն ստանալ իր համար ամենակարևոր տարածաշրջանում, Մերձավոր Արևելքում եւ մինչեւ Ասիա։ Կայսրություն մեկ այլ, որը Միացյալ Նահանգներին վստահաբար կարող է գերազանցել, արդյոք Միացյալ Նահանգները կցանկանա ստանալ։ Իդեմս Թուրքիայի։ Իհարկե ոչ։ Եվ մի տերություն, որը դաշնակցելու է Ռուսաստանի հետ, ընդդեմ Միացյալ Նահանգների։ Սա խնդիր է, որը հայ ժողովուրդը եւ հայ հասարակությունը հրաժարվում է հասկանալ։ Շատ պարզ բան է։ Վերցրեք քարտեզը եւ on-line դուք տեսել եք բազմաթիվ բաներ Facebook-ում հրապարակումներ, երբ թուրքական աշխարհի քարտեզն են ցույց տալիս։ Գալիս է Թուրքիայից, ծայր արևմուտքից, Կոստանդնուպոլսից, Ստամբուլից թուրքերենով, գալիս է եւ թուրքական աշխարհը կանգ է առնում մի պահ Հայաստանում, Հայաստանի մատույցներում, Հայաստանի սահմանին
հետո շարունակվում է Հայաստանի արևելյան սահմանով Ադրբեջանով դեպի վերև եւ դեպի աջ Կասպից ծովի մյուս կողմով դեպի մինչև Չինաստան, մինչև Շինջան, որը թուրքերի պատմական հայրենիքն է, Չինաստանի ծայրամասային Շինջան նահանգը։ Թուրքերը ձգտում են դեպի Շինջան եւ պատահական չի, որ վերջին տարիներին Թուրքիան պայմանավորվածություն ուներ Չինաստանի հետ գաղտնի պայմանավորվածություն, որ սատարում են միմյանց եւ Թուրքիան пассив է իրեն պահում Շինջանում, չի ակտիվացնում թուրքերին, բուն թուրքերին, որոնք իրենց նախահայրերի հետնորդներն են, եւ փոխարենը Չինաստանը բարեհաճ է գտնվում Թուրքիայի հանդեպ եւ անգամ դաշնակցային համագործակցության մեջ են։ Այսօր անգամ այդ հարցով է Հայաստանը շահում, որովհետև արդեն լարում է մտել Չինաստանի եւ Թուրքիայի միջև, որտեղ Թուրքիան չի պահում իր պայմանավորվածությունը հերթական անգամ։ Թուրքիան հստակորեն սկսել է խառնել Շինջանը եւ ույգուրներին սկսել է դարձյալ ակտիվացնել։ Սա հստակ ցույց է տալիս, որ միակ խցանը թուրքական աշխարհին միավորման ճանապարհին փոքրիկ Հայաստանի Հանրապետության, մեծ Հայաստանի Հանրապետության այն փոքրիկ հատվածն է, որը մնացել է այսօր հայերի վերահսկողության ներքո, որը օկուպացված չէ, բայց արդեն դա էլ է օկուպացված։ Այսօր մեր Հայաստանի Հանրապետությունը օկուպացված է Ռուսաստանի եւ ըստ էության թրքամետ կառավարության ռեժիմի կողմից։ Բայց ռուսական զորքեր կան Հայաստանում, հետեւաբար Հայաստանը գտնվում է դարձյալ ռազմական օկուպացիայի ներքո։ Հիմա այս իրավիճակում եթե քարտեզին նայեք, պատկերացրեք թուրքական աշխարհը միավորվում է։ Դա Միացյալ Նահանգների, ինչպես անգլերենով են ասում, worst nightmare-ն է, այսինքն վատթարագույն մղձավանջն է։ Եվ երբ մեզ ներշնչում են եւ ասում են, որ ընտրությունը կամ ռուսերն են կամ թուրքերը, մենք պետք է հասկանանք, որ տարբերություն չկա, երկուսն էլ գործում են մեկ ճամբարում։ Ընտրությունը այն է, ինչ առաջարկում է խոշոր ուժերից միայն ԲՎՌ-ը։ Դա Միացյալ Նահանգների հետ դաշնակցությունն է, զուգահեռված Ֆրանսիայի եւ Ֆրանսիայի թիկունքում կանգնած, որի անդամ է նույն Ֆրանսիան Եվրամիության հետ։ Նաեւ ԲՎՌ-ը հանդես է գալիս դիրքորոշման, որ անհրաժեշտ է անպայմանորեն դաշնակցային հարաբերություններ հաստատել, նաեւ էսի խոշոր միջազգային խաղացողների հետ, ինչպիսին Սաուդյան Արաբիան է, ինչպիսին Արաբական Միացյալ Էմիրություններն են, ինչպիսին Բահրեյնն է, սաուդական հիմնական դաշնակիցները, Քուվեյթը եւ ելի մի շարք պետություններ, որոնք գտնվում են սաուդական ծիրում, Եգիպտոսը։ ԲՎՌ-ը խոսում է նաեւ Հնդկաստանի մասին, որովհետեւ Հնդկաստանին անչափ ձեռնտու է Հայաստանի պահպանումը եւ մնալը տարածաշրջանում, որովհետեւ դա իր ելքն է դեպի Եվրոպա, եւ որովհետեւ նաեւ Պակիստանը Թուրքիայի դաշնակիցն է եւ մնալու է որպես Թուրքիայի դաշնակից։ Հետևաբար մենք պիտի հասկանանք, որ միջազգային առումով ձեռնտու հանգամանքներ կան, բայց մենք ընտրել ենք անհուսության, ինքնասպանության ճանապարհը եւ մեր առջեւ կանգնած դանակավորին հրաժարվում ենք մի պահ գոնե մեկ հարված հասցնելու, հրելու մի կողմ եւ մինչեւ ինքը կստապվի բացելու դուռը։ Մենք ասում ենք ոչ, կա դանակավոր, դրան հետևում էլ մարդ չկա, թեև տեսնում ենք որ կա, եւ ասում ենք պատոհանը մեր հետևում է, մենք ցածկում ենք դուրս։ Մենք բարձրացել ենք պատոհանի վրա եւ հիմա վերջին ցածկը պիտի անենք։ Այս վիճակում ենք մենք եւ սրա դեմ է պայքարում ԲՎՌ-ը։ Ես հաճախ ասում եմ հետեւյալ արտահայտությունը եւ ելի կրկնեմ, ցավոք սրտի ստեղծվել է մի իրավիճակ, որ կամ Հայաստանում կլինի ժամանակավոր կառավարություն, որը կբերի ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը, կամ Հայաստանում կիշխեն թուրքերը։ Եվ նկատի չունեմ այն թուրքերը, որոնք կարելի է պատկերավոր ասել իշխում են, այլ այն թուրքերը, որոնք էթնիկ թուրքեր կլինեն։ Այսինքն Հայաստանը կդառնա Թուրքիայի վիլայեթ, կարող է Երևանը պահպանել սուվերենության որոշ ատրիբուտներ, Հայաստանի Հանրապետության դրոշ եւ այլն, բայց Հայաստանը խժռելու են շատ արագ։ Սկսվել է Սյունիքի կործանումը եւ եթե մենք չհետևենք այն գաղափարախոսությանը, որը բարձրացնում է ԲՎՌ-ը, մենք հեռանկար եւ ապագա չունենք։ Սա ցավոք սրտի, շատ ցավոք սրտի անայլընտրանք իրավիճակ է։ Ասեմ նաեւ, որ ԲՎՌ-ի խնդիրը չէ գալի իշխանության, բայց ԲՎՌ-ը հասկանում է, որ քանի որ ինքն է այն եզակի մեծ ծավալուն, հզոր եւ խիստ կազմակերպված ուժը,
որը ունի այս դեղատոմսը լուծման, ինքը ստացվում է, որ այն եզակի ուժն է դաշտում, որը կարող է իշխանության գալով այս ծրագիրը ներդնել եւ Հայաստանին վերադարձնել իր կենսունակության գոնե մինիմում աստիճանը։ Եվ դրա համար է, որ մենք խոսում ենք Նախիջևանի մասին, խոսում ենք Արցախի մասին, խոսում ենք այլ բաների մասին, մենք հասկանում ենք, որ դա մի տարում չի լինելու, բայց մենք հասկանում ենք նաև, որ հрьяաները 2000 տարի զրկված էին եւ վտարված էին իրենց հայրենիքից, բայց 2000 տարի երազեցին, ոչ թե երասկոտությամբ զբաղվեցին, այլ երազեցին իրենց հայրենիքը եւ իրենց երազը իրականություն դարձրեցին 0-ից։ Մենք ունենք ոտնատեղ, մենք ունենք բազա, մենք ունենք հողի վրա ժողովուրդ, որը այո բարոյա լքված է, դավաճանված է, ինքնասպանման ճանապարհին է, բայց ունենք հрьяաները դա էլ չունեին տեղում։ Եվ եթե մենք մի քիչ խելք, կամք եւ սթափություն դրսեւորենք, մենք անպայմանորեն այս վիճակից դուրս ենք գալու։ Կրկնեմ, որովհետեւ ունենք դաշնակիցներ, բնական դաշնակիցներ, որոնք սպասում են պրակտիկ դաշնակիցներ դառնալու իրենց ժամանակին, բայց դրա համար մենք պիտի ձեռք մեկնենք, ոչ թե ինքնասպանվենք։ Եվ ասեմ, որ եթե այս ինքնասպանության process-ը շարունակվի, ապա Արևմուտքը անպայմանորեն այդ Միացյալ Նահանգները սկսելու է խոսել եւ դաշնակցել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որպեսզի կարողանա վերահսկել նրանց, հասկանալով, որ Հայաստանը վերջացած է, Հայաստանը շանս չունի եւ ցանկություն չունի փրկվելու։ Դրա համար եթե այս ընթացքը շարունակվի եւ ժողովուրդը չարթնանա, անպայմանորեն տեսնելու ենք Արևմուտք, որը ստիպված դարձյալ սեփական շահերից սկսելու է արդեն զիջումներ անել Թուրքիային եւ Ադրբեջանին, որովհետեւ այդպես է կյանքը։ Եթե մեկը ասում է ես որևէ իրավունք չունեմ, ես չեմ ուզում նստել սեղանի շուրջ, ինձ մի փրկեք, ինձ մի օգնեք, իրեն բռնաբարողի եւ իրեն սպանողի հետ ստիպված սկսում են լեզու գտնել, որովհետեւ պիտի մեկի հետ լեզու գտնես նրա հետ, ով տնօրինելու է այդ տարածքը, այդ սենյակը։ Մենք պիտի հասկանանք, որ մենք այս իրավիճակը հանդուրժելու, թույլ տալու իրավունք չունենք։ Մենք ենք Արևմուտքի բնական դաշնակիցները եւ Արևմուտքը շատ ուզի ոչ թե անհուսությունից գնա եւ ինչ որ մի պահի սկսի աշխատել Հայաստանի թշնամիների հետ, այլ շատ ուզի որպեսզի Հայաստանը լինի, որտեղ հասկանալի է, չէ՞ որ Հայաստանը երբևէ չի դառնալու կայսրություն։ Հասկանալի է, չէ՞ որ Բուսնյան Հայաստանի կատարյալ վերականգնման պայմաններում անգամ եւ մենք հասկանում ենք, որ դա առաջիկա 5-10 տարիներին չի լինելու, չէ՞, բայց կարող է եւ լինի, ով գիտի։ Բայց ամենայն հավանականությամբ չի լինի, բայց կարող է Թուրքիան օրինակ սկսի քանդվել եւ եթե մենք պատրաստ լինենք որպես պետություն գաղափարախոսություն ունենանք, որպես հասարակություն այլևս բարոյազրկված չունենք, մենք շատ հանգիստ կարող ենք քայլեր կատարել եւ վերականգնել մեր ինքնիշխանությունը որոշակի սահմանների մեջ, քայլային, հետապային։ Եկեք նայեք նա պատմությանը, թուրքերը եկան նույն Շինջանից, որ արևելյան հատվածում կոչվում է Ալթայ, այդտեղից եկան ընդհանրապես պետություն չկար, մարդիկ 0-ից այլոց հողերի վրա պետություն ստեղծեցին, հայերի, Հայաստանի եւ Բյուզանդիայի, բայց ըստ էության հսկայական մասը Թուրքիայի պետության Հայաստան էր։ Մարդիկ եկան ստեղծեցին այդ պետությունը, բոլորովին այլ աշխարհամասից։ Եվ մենք չենք կարող ինչ-որ մի օր վերականգնել մեր պետությունը, մեր հայրենիքի օրինական իրավական սահմանները։ Եկեք հասկանանք նաև, որ մեզ ներշնչում են, որ մենք իրավունքներ չունենք։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, որ Սևրը ապօրինի է, այսինքն օրենք այլևս չի գործում, ուժը կորցրած է ավելի շուտ։ Բոլոր նրանք, ովքեր ասում են Լոզանի պայմանագիրը անգլերենով ասած cancel է արել, չեղարկել է Սևրի պայմանագիրը։ Բոլոր նրանք, ովքեր ծիծաղում են Վլսենյան իրավարար վճռի վրա, դրանք բոլորը ծառայում են ռուս-թուրքական շահերին, հասկանալով թե չհասկանալով։ Ճիշտն ասած, եթե ինձ հարցնեք, ես 1 գրամ կասկած չունեմ, որ բոլորն էլ հասկանում են այդպիսի բաներ ասողները, ինչ են ասում։ Ինչու, որովհետև հնարավոր չի չհասկանալ։ Ինչու հնարավոր չի, որովհետև մենք առավոտից գիշեր դրա մասին ենք խոսում։ Փաստերով բացատրում ենք, Արա Պապյանը, որ այս հարցի մեր ժողովրդի միակ ներկայացուցիչն է, որը այս հարցը բերել է հրապարակ, բացել է բոլորի աչքերը, այդ թվում Բևերի, Բևերականների, Բևերի կորիզի եւ այլն։ Ասում է սա 10 տարուց ավելի ժամանակ։ Եվ բոլորը լսել են Պապյանին։ Եվ եթե մարդիկ շարունակում են այդպիսի բան ասել, ուրեմն իրենք հետևում են հստակ դավաճանական օրակարգի։ Գիտակցեն դա դավաճանական է թե ոչ, էլի ես գրեթե չեմ կասկածում, որ լավ էլ գիտակցում եմ, որ դավաճանական է։ Այսինքն, այս խնդիրները մենք պիտի հասկանանք եւ պիտի հասկանանք, որ յուրաքանչյուրս անելիք ունենք, եթե մենք ակտիվ ենք
Սատարում ենք Բևերին, դուրս են գալիս փողոց, օրինակ Երևանում։ Իսկ Սփյուռքում մասնակցում ենք Բևերի պայքարին, դառնում ենք Բևերի մաս, մասնակցում ենք մեր ձևաչափով, լինի դա ակցիաներին մասնակցելով, թե աջակցությամբ Բևերին, նյութական աջակցությամբ, որովհետև պետք է հասկանանք, որ քաղաքականությունը անվճար չի, ինչպես բժշկությունը անվճար չի։ Ցավոք սրտի երկուսն էլ անվճար չեն, Երանի երկուսն էլ անվճար լինեն։ Բայց անպայման մեկը վճարում է դրա համար։ Առողջապահության համար, օրինակ սոցիալական համակարգ ունեցող պետություններում վճարում է պետությունը։ Բայց պետությանը վճարում են քաղաքացիները, ինչպես օրինակ Սկանդինավյան երկրներում։ Հարկեր են տալիս շատ բարձր կամ Ֆրանսիայում։ Եվ պետությունը վճարում է առողջապահության համար, բայց վճարվում է։ Եվ երբ դու օրինակ Սկանդինավիայում գնում ես անվճար բժշկություն ստանալու շատ բարձր որակով, դա անվճար չի, դու դրա համար արդեն վճարել ես բարձր հարկերի տեսքով։ Դու վճարում ես, բայց այնտեղ կա գիտակցություն, որ դա վճարովի է, թեև իրենք ստանում են անվճար ըստ էության, անվանական անվճար, բժշկին փող չեն տալիս։ Հայաստանում թե բժշկությունը, թե քաղաքականությունը վճարովի են։ Հայաստանում ժողովուրդը վարժվել է նրա եւ հայկական Սփյուռքում, որ քաղաքականությունը պետք է անվճար լինի, բայց ինչ որ մեկը վճարում է, չէ՞ դրա համար։ 30 տարի շարունակ հայաստանյան քաղաքականության համար ով է վճարել։ Կրեմլը։ Իհարկե Կրեմլը, իհարկե Ռուսաստանը։ Առանձին օլիգարխների միջոցով, ձեռքով կամ հանձնարարելով նրանց, կամ ուղղակիորեն։ Այսօր մեր ավանդական կուսակցություններից մեկին ես հավատացած եմ, կարծում եմ, գրեթե վստահ եմ, որ վճարում է Կրեմլը Հայաստանում գործելու համար։ Դե այդ կուսակցությունը այսօր ֆինանսական միջոցներ չունի, չի գալիս։ Նախկինում հսկայական միջոցներ է ունեցել։ Ավանդական մեր հայտնի կուսակցություններից մեկը։ Պարզ է, չէ՞ որ մեկը պիտի վճարի, իսկ ինչի են վճարում, որպեսզի դու քաղաքական պայքար վարես։ Հնարավոր չի քաղաքական պայքարը վարել անվճար։ Մենք այսօր քշել ենք Լոս Անջելեսից եկել ենք այստեղ, մնում ենք հյուրանոցում, ծախս ենք անում, գումար ենք ծախսում, այդ գումարը ինչ որ միտերից պիտի գա, չէ՞։ Որևէ մեկս բիզնես չունի, խորհրդի անդամներից որևէ մեկը կարծեմ մեկ բացառությամբ չի աշխատում։ Աշխատողներ սեփական բիզնեսը հաջողվել է պահպանել, հա։ Եթե չեմ սխալվում, ոչ մեկը չի աշխատում, չեմ ուզում հաստատ մնդաց լինեմ, մեկը կարծեմ։ Բայց ինչպես ենք անում։ Եթե չլինեն աջակիցներ ձեր պես, մենք ուղղակի չենք կարողանա աշխատել։ Մենք չենք կարողանա որևէ բան տեղից շարժել։ Մենք չենք կարողանա ցույցեր կազմակերպել, ցույցերը ինքնանպատակ չեն։ Դրանք ոգեշնչում են, դրանք ցույց են տալիս, որ կա պայքարող զանգված, դրանք գեներացնում են ալիք եւ կրակը վառ են պահում, մինչեւ մեզ կհաջողվի ամբողջ ժողովրդին ոտքի հանել։ Երբ մենք ամբողջ ժողովրդին ոտքի հանեցինք, մենք Հայաստանում լինելու ենք իշխանություն։ Երբ մենք լինենք իշխանություն, Հայաստանը կստանա իր միակ շանսը փրկվելու։ Ցավոք սրտի սա է իրականությունը։ Երանի մենք ունենայինք մրցակիցներ անգամ քաղաքական դաշտում, մեր գաղափարները դավանող, մրցակիցներ իրենց մասշտաբներով, իրենց կարողություններով, իրենց ծավալներով եւ իրենց փորձառությամբ եւ իրենց գիտական մոտեցումներով նաեւ եւ պրակտիկ, եւ թող գաղափարը լիներ, մենք թող չլինենք, չգայինք իշխանության, թող իրենք գային։ Կարևորը երկիրը փրկվեր։ Հետևաբար յուրաքանչյուրս հայաստանցիները իրենց ձևաչափով, մասնավորապես ամերիկահայ համայնքը, որ մի համայնք չի, տարբեր համայնքներ են, հենց այստեղ Ֆրեզնոյի հայությունը առանձին համայնք է, չէ՞։ Պիտի հասկանան, որ իրենք կարող են մասնակցել եւ իրենց մասնակցությունը էական է։ Հավատացեք, յուրաքանչյուրի անգամ փոքրիկ մասնակցությունը էական է, դա կաթիլի վրա դառնում է միդուլ ջուր։ Միդուլ ջուրը դառնում է մի ավազան ջուր, մի ավազան ջուրը դառնում է մի լիճ եւ այդպես շարունակ։ Եվ այդ լիճը ձուկ է ստեղծում, արդյունք է տալիս։ Երբ որ կաթիլի մեջ ձուկ չկա, փոքրիկ ավազանում էլ ձուկ չկա։ Սա պիտի հասկանանք։ Հիմա ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ, որ եկել եք, որ հետաքրքրված եք, եւ կարծում եմ այս հիմնական գծերը ներկայացնելուց հետո կարող ենք անցնել հարց ու պատասխանի։ Հայաստանը, որ զորք ուղարկեց Ղազախստան, ինչ որ մի վստահություն արտասահմանը գործնի, թե չէ։ Հրաշալի հարց եք տալիս, շնորհակալ եմ։ Հարցը վերաձևակերպեմ, այսինքն ասեմ առավել պարզ հստակ շարադրեմ, այնպես ինչպես դուք նկատի ունեք, արդյոք Հայաստանը պրեստիժի, հեղինակության եւ շահերի կորուստ ունենա Ղազախստան զորք ունենալուց։ Միանշանակ, անվերապահորեն արդեն ունեցել է
ոչ միայն Հայաստանը, այլև հայությունը ընդհանրապես դարձել է սրանով թիրախ, սա իմ գնահատման ազգային հանցագործություն է, հանցագործություն է ազգի ժողովրդի դեմ, իմ գնահատմամբ, իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ բնորոշմամբ, սա հանցագործություն է հայ ժողովրդի դեմ։ Ինչու է հանցագործություն, որովհետև մի քանի ասպեկտներ կան սրանում եւ կողմեր։ Առաջինը դու ուղարկում ես ռազմական օգնություն մի երկիր, որը ունի 100,000-ից ավելի բանակ, 100,000-ից բանակ։ 100,000, եթե չեմ սխալվում, միգուցե մի քանի հազարով սխալվում եմ, եւ ահռելի ոստիկանական ուժեր։ Երկրորդը այդ պետության ղեկավարը ջերմագին շնորհավորանքներ է հղել, ընդ որում ոչ մեկ անգամ, քեզ ջախջախած քո թշնամի պետության ղեկավարին եւ այդ պետությանը քո հանդեպ հաղթանակի կապակցությամբ։ Չկա աշխարհում մարդկության պատմության մեջ այսպիսի նախադեպ։ Չկա նախադեպ։ Քո թշնամու դաշնակցին իշխանությանը դու գնաս աջակցելու։ Ընդ որում Ղազախ ժողովուրդը չի շնորհավորել Ալիևին եւ Ադրբեջանին։ Շնորհավորել է Ղազախստանի առաջնորդը։ Եվ դու առաջնորդի կոչով գնում ես Ղազախստանում ռազմական օպերացիա իրականացնում։ Մյուս հանգամանքը հետևյալն է։ Ինչի ես գնում ես, որովհետև քեզ այդ հանձնարարականը կարծում եմ որևէ մեկը չի կասկածում կռավի մեջ, որ եթե դիվանագիտորեն ասեմ, ամենայն հավանականությամբ տվել է Վլադիմիր Պուտինը։ Մյուս հանգամանքը դու գնում ես կրակից քո ձեռքով շագանակներ հանելու նույն Կրեմլի համար։ Ռուսական կայսերապաշտական ծրագրի համար եւ այսօր տեսնում ենք, որ խոսում են Ղազախստանը Ռուսաստանի կազմակերպելու մասին արդեն Պետդումայում եւ դու մասնակից ես դառնում Ղազախ ժողովրդի եւ Ղազախ պետականության կործանման ծրագրի, կհաջողվի թե չի հաջողվի, բայց այդ ծրագրին դու մասնակից ես դառնում։ Մյուս վտանգավոր կետը դա այն է, որ դու դառնում ես ինտերվենցիոնիստ, այսինքն դու կատարում ես intervention, ինտերվենցիա։ Դու ներխուժում ես կատարում մի երկիր, անգամ եթե դրա ղեկավարը հրավիրում է քեզ, որովհետև Ղազախները չեն խնդրել, ամբողջ Ղազախ ժողովուրդը կամ պետությունը միասնական չեն եւ չեն խնդրել քեզ, որպեսզի դու գնաս եւ օգնության հասնես։ Շատերը այստեղ կարող են բերել Սիրիայի օրինակը եւ այլն, Սիրիան բոլորովին այլ օրինակ է։ Սիրիայում իրականում կային ահաբեկչական ուժեր եւ տարբեր երկրներ ինտերվենցիա կատարեցին Սիրիայում ահաբեկչական ուժերի դեմ պայքարելու համար։ Այո, այլ նպատակներ նույնպես հետապնդվում էին բնականաբար, բայց դա առավել լայն թեմա է, դրա մեջ չխորանանք։ Կոնկրետ Հայաստանի մասին խոսում։ Մյուս հանգամանքը դու հայ զինվորներին այլ պետության ներքին գործերի մեջ դարձնում ես խաղակարդ եւ պատրաստ ես զոհաբերել։ Լուրեր կան, տեղեկություններ կան, որոնք կարծես թե սկսել են հաստատվել, որ բելարուսական զորքերի թվում կան զոհեր։ Ղազախները բավական վճռական ժողովուրդ են, բավական կամային ժողովուրդ են եւ Ղազախներից շատերը, ինչպես տեսնում ենք սոցցանցերում, երթվել են ինտերվենցիոնիստ օկուպանտ զորքերին, որոնց թիվ ցավոք սրտի դարձրել է մեր անմեղ զինվորներին, մցրել է այդ թվի մեջ Նիկոլ Փաշինյանը, խոստացել են սպանել այդ զինվորներին։ Դու տանում ես եւ մատաղ ես անում կամ դարձնում ես մատաղացու, եթե անգամ չսպանվեն, տա Աստված, որ չսպանվեն մեր զինվորները եւ ողջ առողջ վերադառնան, բայց դու տանում եւ դարձնում ես պոտենցիալ ըստ էության մահապարտներ։ Ինչի համար, որովհետեւ քեզ հրամայել են, որպեսզի դու դա անես։ Ես կարող եմ մի բան տներս Հայկ ջան։ Ասեք։ Ես կարծում եմ, որ սա ամենաանհեռատես քայլն է, այն իմաստով, որ այս ուղարկելով այս զինվորներին Ղազախստան, վտանգի տակ են գնում այնտեղ ապրող 100,000 հայերի կյանքը եւ անպայման վրեժ կլուծեն։ Հայ ժողովրդից վրեժ կլուծեն։ Եվ ես չեմ հասկանում,
Ինչքան կարելի է լինել այսպես հետևողականորեն ազգային շահերին դեմ գնալ։ Ինչքան։ Չէ, դե եթե մենք հավատում ենք, որ ծրագիր է, որն իրականացվում է Հայաստանը եւ Հայությանը ոչնչացնելու եւ դա իրականացվում է։ Եվ ողբերգություն է, որ մենք սատարել ենք նման ղեկավարի։ Հիմա վարչապետի մենք նայենք թե ինչ է կատարվում, իրականում տեսեք, բացի զինվորներից ես կարող եմ ձեզ ստացվող լուրեր հայտնել, որը հաստատված չի, բայց այդպիսի լուրեր մենք ստանում ենք ներքին ալիքներով Ղազախստանի ներսից, հայ համայնքից, մենք ունենք տեղեկություններ եւ սա ես առաջին անգամ եմ հնչեցնում, որ որոշ ղազախական շրջանակներ նշաններ են դնում հայկական բնակարանների տների վրա։ Դա դասական սցենար է ջարդեր կազմակերպելու եւ ցուցակագրում են, հետևում են հայերին, հայտնի հայերին, ովքեր համայնքում հայտնի են, բիզնեսների վրա են նշաններ դնում։ Եվ գիտեք ինչ կա, մարդիկ, ովքեր իրենց երկիրը պաշտպանում են, հիմա սկսելու են եւ իրենց երկրում խնդիրներ ունեն, հիմա սկսելու են հայերին նայել եւ այդպիսի շրջանակներ կան, որպես դավաճանների, որպես թշնամու գործակալների, որտեղ Հայաստանը եւ հայերը դառնում են ըստ էության Ռուսաստանի գործակալներ, որին այսօր Ղազախ ժողովրդի մի մասը համարում է թշնամի, եւ նաեւ իրենց իշխանությանն են համարում թշնամի, բավական լուրջ շրջանակներ Ղազախստանում։ Եվ հայերին այդպես են սկսելու նայել։ Եվ սա անչափ վտանգավոր բան է։ Եվ շատ տեղերում ոստիկանությունը միացել է ապստամբներին։ Այո, եւ մենք չգիտենք ինչով սա կավարտվի, մյուս կողմից հայերին կարող են այդպես սկսել վերաբերվել նաեւ այլ պետություններում նախկին խորհրդային միության։ Հայերին այդպես կարող են վերաբերվել հարևան միջինասիական պետություններում, որտեղ դառնում է անվստահելի էլեմենտ ըստ էության։ Սա խայտարակ որոշում է, որը իմ խորին անձնական վերլուծությամբ եւ համոզմամբ ծրագրավորված քայլ է, թե դրսից եւ թե ներսից, երկուսի ձեռքերով, դրսի եւ ներսի ձեռքերով հայ ժողովրդի ոչնչացման ծրագիրը եւս մեկ քայլով մոտեցնելու։ Ամեն կերպ ինչով որ հնարավոր է հայությանը կանգնեցնել ոչնչացման եզրին անում են։ Եվ մենք հանդուրժում ենք Նիկոլ Փաշինյանին, մենք հանդուրժում ենք ռուսական իշխանությունը, մենք ասում ենք գնանք մտնենք Ռուսաստանի կազմ։ Մենք նկատի չունենք մեզ, այլ ժողովրդի մի մասը։ Մնացած մասն էլ դեմ լինելով, դեմը լալով կողմ կլա, որովհետև լուր է։ Այդ անտարբերությունը ավելի հանցագործ է։ Այո, անտարբերությունը ավելի հանցավոր է, քան բացահայտ հանցավորությունը կամ բացահայտ համոզվածությունը։ Շատ ճիշտ եք, համաձայն եմ ձեզ հետ։ Հիմա այսպիսի իրավիճակ կա։ Ղազախստան զորքեր ուղարկելը մի խոսքով եւ վերջինը ասեմ, Հայաստանին դարձնում է pariah state, այսինքն государство изгой ռուսերենով ասած, աքսորիալ կամ մերժված պետություն, եթե հայերենով թարգմանենք, եւ Հայաստանին զրկելու է ամեն տիպի բացահայտ հնարավոր աջակցությունից, այսպես ասեմ, բայց մյուս կողմից բացառված չի, եթե քաղաքագիտական մեկ քայլ առաջ վերլուծություն անենք, բացառված չի, որ սա trigger հանդիսանա, այսինքն այն կայծը հանդիսանա, որը կարող է մի շարք միջազգային խաղացողների համոզել, որ Հայաստանում այս վիճակը դառնում է անտանելի եւ Հայաստանի ռեժիմը դառնում է վտանգավոր ընդհանրապես, վտանգավոր գործակալ, այսպես առաջադեմ փոփոխությունների համար աշխարհում։ Եվ այստեղից չգիտենք ինչ կարող է լինել, վտանգները եւ սարսափելի ռիսկերը հայության, Հայաստանի, հայ ժողովրդի համար այս քայլով ահռելի են, բայց նաեւ մի բան կա, որ մենք պետք է նաեւ հասկանանք, որ գոնե արևմուտքում հասկանում են, որ սա Նիկոլ Փաշինյանի արածն է եւ ոչ թե հայ ժողովրդի։ Ես ձեզ տեղեկացնեմ, որ Բեբերը 3 հայտարարություն արեց, մենք նաեւ նամակներ ենք հանձնել դեսպանատներին, որով մենք խստագույնս դատապարտել ենք այս հանցավոր որոշումը եւ հստակ ընդգծել եւ հայտնել ենք, որ հայ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանը չէ, որ Նիկոլ Փաշինյանը ըստ մեզ գործում է հայ ժողովրդի շահերին հակառակ եւ այս քայլով կատարում է Կրեմլի հանձնարարությունը եւ հրամանը։
Սա ողբերգություն է, հուսամ սա էլ կհաղթահարենք։ Իսկ Ադրբեջանը ուղարկել է Ղազախստան։ Ադրբեջանը իհարկե չի ուղարկել, թեև մերձավորագույն դաշնակից է Ղազախստանի հետ, անգամ Qırğızstանը չուղարկեց, որտեղ հոապուշ չեն մերպես։ Այսինքն Ադրբեջանը այսօր Ադրբեջանն է շնորհավորել հաղթանակը։ Ադրբեջանը այսօր աշխարհի ամենավճռական, ամենասեփական շահերի առումով խելացի, ամենահաշվարկող, ամենակամային եւ ամենահետեւողական պետություններից մեկն է։ Իր ղեկավարով հանդեպ։ Ցավոք սրտի ի դժբախտություն մեզ։ Ծաղրեցին եւ այս ապուշների խմբակը չհասկացավ, որ Ալիևը աշխարհի ամենավճռական եւ ամենախորաթափանց բացասական առումով ղեկավարներից մեկն է, ամենավտանգավոր թշնամին, որին կարող էր հայ ժողովուրդը ունենալ։ Եվ երկրորդ ամենավտանգավոր թշնամին էլ Երևանում է հայ ժողովրդի, գիտեք, այսինքն գտան իրար եւ ամենայն հավանականությամբ իրար հետ լեզու գտան։ Սա է ցավալիորեն իրականությունը։ Qırğızstանը, որ հարևան պետություն է Ղազախստանին, հրաժարվեց զորքեր ուղարկել, որովհետեւ մեր պես չեն եւ տեսեք հայ ժողովուրդը չի բողոքում, զինվորների ծնողները չեն բողոքում, որոնց ուղարկեց Ղազախստան։ Զինվորների ծնողները չեն բողոքում, ժողովուրդ։ Դևերն է բողոքում։ Հասարակությունը փողոց չի թափվում, չի ասում մեզ մի տարեք, մի դարձրեք մատաղացու։ Մեր համայնքը կջնջեն, կոչնչացնեն։ Չի ասում, որ Հայաստանը, եթե ասենք Ղազախստանում հեղափոխություն տեղի ունենա եւ ապստամբները հաղթեն, ինչ է լինելու Հայաստանի հետ հարաբերությունները Ղազախստանի, մտածել եք։ Ղազախստանի նոր իշխանությունները ինչ են անելու։ Ադրբեջանի հետ դառնալու են բացահայտ եւ բացարձակ դաշնակիցներ, որտեղ Ադրբեջանը զորք չի ուղարկել, հայերը ուղարկել են։ Եվ դրանից հետո մենք Ղազախներին մեղադրելու ենք մի ժողովուրդ, որը որոշակի պայմաններում, այսինքն այլ ղեկավարություն ունենալու պայմաններում, շատ դրական է եւ միջև այսօր էլ իրենք դրական են տրամադրված եղել ժողովուրդը, հայ ժողովրդի հանդեպ։ Ղազախ ժողովրդի հետ ինչ խնդիր է ունեցել հայ ժողովուրդը։ Ոչ մի խնդիր չի ունեցել։ Սա մենք պետք է հասկանանք եւ մենք ինչ պետք է անենք, պետք է բողոքենք, եթե ծնողները դուրս չեն գալիս փողոց։ Ես վերջին Լոս Անջելեսի հաղորդման ժամանակ ասեցի, ռազմագերիների ծնողները դուրս չեն գալիս փողոց։ Զոհվածների ծնողները դուրս չեն գալիս փողոց, բարեկամները դուրս չեն գալիս փողոց, ծնողներ կան, որոնք սատարում են այս ռեժիմը։ Սա ազգային ողբերգություն է։ Դրա համար յուրաքանչյուրս պիտի նաև իրազեկենք մեր ընկերներին, մեր բարեկամներին։ Այս սեղանի շուրջ մարդիկ են նստած, որոնք իրենց քույրերի, իրենց ընտանիքի անդամների հետ են կապերը կտրել։ Կտրել են կտրականապես, հենց այս սեղանի շուրջ նստած են այդ մարդիկ։ Այն բանով, որ ընդ որում այդ ընտանիքի անդամները չեն սատարում Նիկոլ Փաշինյանին կամ Ռոբերտ Քոչյանին, ուղղակի ատարբեր են։ Եվ մարդիկ կտրել են, փաստացի կտրել են կապերը։ Այսինքն սա ես կոչ չեմ անում, որ կտրվի, բայց սա այն կարևոր խնդիրն է, որ պիտի մարդը կյանք դնի սրա մեջ։ Ես այստեղ հանդիպում եմ ծանոթների մարդկանց, որոնց ճանաչում եմ, որոնք թքած ունեն ինչա կատարում Հայաստանում։ Իրենց համար նոր կյանք են գտել։ Հայ են այդ մարդիկ, չէ, հայ չեն։ Մենք հպարտանում ենք, հիմարություններ ենք անում, ասում ենք Անդրեյ Ագասին հայ է, Շերը հայ, ինչով են հայ։ Ծագումով, ազգանունով, ում են պետք է այդպիսի հայերը։ Ֆիլիպ Կիրկորովն էլ է հայ, ընդ որում 100%-անոց հայ։ Ես ես ասեմ Սերգեյ Լավրովն է հայ։ 100%-անոց հայ է։ Շատերը գիտեն 50%-անոց։ Ոչ, 100։ Ես անձամբ իր շուրթերից եմ լսել, անձամբ իր շուրթերից 2016 թվականին մի սենյակում եմ եղել, որտեղ նաև Սերգեյ Լավրովն էր։ Եվ Լավրովին դիմեցին եւ ասեցին ձեզ որպես 50%-անոց հայ Երևանում։ Ասեց ես 50, ինձ մի վիրավորեք, ասեց ես 50%-անոց հայ չեմ, ասի ես 100%-անոց հայ եմ։ Փաշինյանն էլ է։ Լավրովը Հայաստանը կործանող ամենաանկյունաքարային դեմքերից մեկն էր եւ շարունակում է ոչնչացնել Հայաստանը եւ Ադրբեջանի լավագույն դաշնակիցն է։ Հիմա այս մարդիկ հայեր են, չէ՞ ինչ հայեր։ Ժողովուրդ եկեք ստափվենք, հայերը նրանք են, ովքեր այսօր պայքարում են, ովքեր վաղը պայքարելու են։ Նրանք են, ովքեր ունեն գիտակցություն, ոչ թե նրանք են, ովքեր բիզնեսներ են դրել ու մոռացել են ամեն ինչի մասին, մի հատ էլ ասում են մենք քաղաքականությամբ չենք զբաղվում եւ չենք զբաղվելու, ոնց թե։ Երկիրը կործանվում է, դուք համարում եք, որ սա քաղաքականություն է։ Այսօր թանգարանում կարտացինք մեր բոլոր կոմունիստ հայերը, ովքեր որ
քանդել են, չէ, երկիրը։ Ասել են այս Թուրքիան կարմիր Թուրքիան է, այս ուրիշ Թուրքիա է, այս թուրքերը ուրիշ թուրքեր են, իրանց հետ մի կռվեք։ Ոնց են տվել Ղարսի բերդը։ Որպեսի իշխանությանը հանենք, դավաճան իշխանությանը հանենք, ինձ թվում է քրիտիկական մասսա է պետք, որ ժողովուրդը փողոց դուրս գա։ Թվում է մինիմում 50-100 հազար երևի պետք է դուրս գա։ Հիմա իմ հարցը սա է, թե արդյոք բևեռը մտածում է, ասենք, այլ ագրեսիվ մեթոդներ օգտագործի, որպեսզի այս տեղեկատվական բլոկադայի մեջ կարողանա մարդկանց լուսաբանի, թե ինչ է պետք։ Հիմա ես այդ ագրեսիվ մեթոդներին մի երկուսը ասեմ։ Բոլորդ էլ ծանոթ է, որ օրինակ ռուսական հեղափոխության ժամանակ ոչ հեռուստացույց կար, ոչ ինտերնետ կար, բայց ինչ էր անում Լենինը։ Մարդիկ էր ուղարկում, գնում էին բանակի մեջ են խոսում, բանվորների մեջ են խոսում, ագիտացիա են անում, պրոպագանդա են անում։ Հիմա դա ասենք մեթոդներից մեկն է, հնարավոր է ասենք մարդիկ լինեն, որ բևեռի կողմնակիցներն են եւ տիրապետում են տեսությանը, որ գնան ասենք թեկուզ եւ բանակի մեջ, թեկուզ ասենք գործարաններում, համալսարանի ուսանողության մեջ եւ այլն, այդ բանը տարածեն։ Մեթոդներից մյուսը կարող է լինի, ասենք ինչ-որ փոքր բրոշուր կազմի, հարցեր, թե ինչ-որ հարցեր եւ կարճ պատասխաններ եւ տարածվի դա ժողովրդի մեջ։ Ես դա համարում եմ մի քիչ ավելի ագրեսիվ մեթոդ, որպեսզի տեղեկատվությունը տարածվի, քան ասենք ես իհարկե համաձայն եմ, որ դուք ասենք ցույց եք անում կամ այնտեղ մարդիկ գնում են բրոշուրներ են, նշտերի գիրքն են բաժանում եւ այլն, բայց արդյոք այլ մեթոդներ բևեռի ղեկավարությունը մտածում է ներդնի, որպեսզի այդ քրիտիկական մասսան պետք է հասնի։ Ժողովուրդը ապաթիայի մեջ է, չէ՞ մի բան պետք է արվի ավելի ագրեսիվ ձևով։ Հրաշալի հարց եք տալիս, շնորհակալ եմ շատ հարցի համար, շատ կարևոր հարց եք տալիս եւ մի քանի կարևոր շեշտադրում արեցիք։ Շնորհակալություն եք հնարավորության համար, անդրադառնամ հերթով։ Առաջինը ասեցիք, որ քրիտիկական զանգված է անհրաժեշտ, համաձայն եմ ձեզ հետ միանշանակ։ Բայց մի հարցով փոքրիկ դետալով, բայց շատ կարևոր դետալով թույլ տվեք չհամաձայնել, դա այն է, որ անհրաժեշտ է 100,000-անոց ժողովուրդ։ 100,000-անոց ժողովուրդ անհրաժեշտ էր Սերժ Սարգսյանի ժամանակ եւ այդ ժողովուրդը եղավ։ Բայց այդ պարզվեց, որ այդ ժողովուրդը չարեց փոփոխությունը, այլ Կրեմլը որոշել էր, որ անի, արեց, ժողովուրդը ուղղակի փողոցում էր, օգտագործվեց ժողովուրդը։ Ցավ սրտի։ Հիմա ներկա իրավիճակում եւ ընդհանրապես ես ասեմ, որ զուտ քաղաքագիտական տեսանկյունից թվերը տատանվում են, որտեղ դա ճշգրիտ մաթեմատիկական հաշվարկ չի կարող լինել, բայց կա այսպիսի գիտական մոտեցում, քաղաքագիտական մոտեցում, որ յուրաքանչյուր պետությունում հստակ արմատական փոփոխություն կատարելու համար ըստ էություն այս կամ այն ոլորտում կամ ուղղակի քաղաքական հեղափոխություն, իսկական հեղափոխություն իրականացնելու համար անհրաժեշտ է վճռական, երբեմն 0.5%, երբեմն թվերը 1.5% են, երբեմն թվերը մինչև 5% են։ Շատ վճռականորեն տրամադրված ժողովուրդ։ Շատ վճռականորեն տրամադրված։ Բայց 0.5%-ից մինչև 5% է։ Կարող են անել հեղափոխություն 10-15 հազար Հայաստանի պարագայում մոտավորապես, բայց Հայաստանի պարագայում ավելի մեծ թիվ է պետք ես կարծում եմ։ Ես չեմ ասում, որ դրանք բացարձակ թվեր են, չեմ ասում, որ ես ընդունում եմ դա այդպես, չեմ ասում, որ սա մաթեմատիկական հաշվարկի խնդիր է։ Վերջի վերջո կարող է դու 70, 80, 90, 100 հազար էլ ունենաս փողոցում եւ ոչինչ չանես։ Մենք ունեցել ենք այդպիսի իրավիճակ Քոչարյանի տարիներին, հիշում եք, Ստեփան Դևերճյանն էր առաջնորդում այդ ժամանակ եւ 100,000, 100,000-ից ավելի մարդիկ են եղել փողոցներում, ես հիշում եմ այդ օրերը, որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Ռաֆի Հովհաննիսյանի նախընտրական արշավի եւ հետընտրական արշավի ժամանակ էլ ամեն ինչ ավարտվեց աղոթքով։ Եվ այստեղ իհարկե խնդիր կա, թե ինչ որոշումներ ընդունվեցին եւ այլն, բայց նաեւ պետք է հասկանանք, որ թիվը բացարձակ չի եւ կոնկրետ թվեր չկան։ Հայաստանի պարագայում, բայց ասածս նա է, որ Հայաստանի պարագայում շատ կարևոր է ներողություն, որպեսզի գոնե 30,000 հոգի, 25-30,000 հոգի լինի փողոցներում, գոնե։ Մենք օրինակ հաշվել ենք, որ մոտավորապես, վստահ չեմ ուզում թիվը ասեմ, բայց մոտավորապես 25-ից 30-ը այն շեմն է,
որը տեսականորեն եւ ելի ասեմ չեմ ուզում 100% օգտվել, տեսականորեն ընդունակ է մեզ հնարավորություն տալու երկրի ռեժիմին հեռացնելու։ Այդ ճնշումը կարող է բավարար լինել, կարող է բավարար չլինել։ Այո, տվեք մեզ 100,000 ժողովուրդ Երևանի փողոցներում, մենք վաղ իշխանությունը վերցնենք։ Հիմա ինչպես հասնել է այդ մասը։ Հիմա ինչպես հասնել, դա երկրորդ հարցն է եւ շատ լավ հարց է, ինչքան է պետք եւ ինչպես պիտի արվի։ Միշկանը հիմա հավաքվում Հիմա ասեմ ձեզ, ցույցերին լինում է մինիմում 3000, լինում է 5000, լինում է 7000, երթերի ժամանակ մեծ թվեր են լինում, երթի ժամանակ, դա երթերի սպეციფիկան է, ես շատ անկեղծ եմ այստեղ խոսում թվերի հետ, սրանք հսկայական թվեր չեն, բայց ասեմ ձեզ, այսօրվա Հայաստանի համար սրանք աննորմալ մեծ թվեր են։ Եվ եթե Քոչարյանը ունենալով ահռելի ռեսուրսներ, ընդ որում մարդկային ռեսուրսներ իր որոշ աջակիցների կամ ընկերների աշխատատեղերի աշխատողների տեսքով չի կարողանում լցնել հրապարակը այնպես ինչպես Բևերն է լցնում հանրահավաքներին եւ Բևերն է միայն որ լցնում է այսօր հետեւողականորեն անընդհատ նույն քանակությամբ գալիս են եւ դեռ աճում է։ Դա նշանակում է որ այսօր Բևերը լուրջ ուժ է, բայց այո բավարար չի, դրա համար մենք անընդհատ ասում ենք պիտի շատանան։ Հիմա չեմ ուզում շատ թվերի սպեկուլյացիայի մեջ մտնել, մաթեմատիկական ինչ-որ բաներ անել, էժան բան կստացվի, ասեմ հետևյալը։ Մենք հասկանում ենք եւ շատ անկեղծ խոստովանություն եմ ուզում անել առաջին անգամ։ Մենք հասկանում ենք, որ Բևերի համար առաջիկա գոնե 2-3 ամիսներին, այսպես համեստ ասեմ, հաստատ 600,000, 700,000 ժողովուրդ փողոցներում չի լինելու, 200,000 էլ չի լինելու։ Ինչի չի լինելու, որովհետև ժողովուրդը եթե զարթնեց շատ լավ կլինի, հրաշք կլինի, բայց մեր ժողովուրդը ապացուցում է, որ շատ դանդաղ է զարթնում, եթե զարթում է։ Չի հասկանում, որ դավաճանված է։ Հետևաբար մեզ անհրաժեշտ է շատ վճռական, որոշակի լուրջ զանգված, շատ վճռական, գաղափարական, վճռական, որոշակի գոնե մինիմալ լուրջ զանգված այդ տոկոսների միջակայքում։ Եվ այդ պարագայում, եթե նայեք խոշոր իսկական հեղափոխությունները սկսվել են դրանից փոքր զանգվածներով անգամ։ Ես վստահ եմ, որ Հայաստանում քաղաքական պայթյուն լինելու է։ Ամեն։ Դա այլ ընտրանք չունի։ Բայց այդ պայթյունը կարող է երկու տեսք ունենալ։ Մեկը ժողովրդի արթնանալու տեսքով, մյուսը Հայաստանի անկման տեսքով։ Դա նույնպես պայթյուն է։ Առաջինն է ուզում։ Եվ մենք աշխատում ենք առաջինի ուղղությամբ։ Ինչպես Արա Պապյանն է ասում անգլերենով, անում ենք, որպեսզի ասենք, որ at least we tried, եթե ձախողվի։ Ով է ասում, որ չի կարող ձախողվել, ժողովուրդը եթե որոշեց ինքնասպանվել, ով է Բևերը, որ կարողանա դա միայնակ կասեցնել։ Մենք ժողովրդով ենք ուժեղ, այսօր տեսնում ենք, որ կա ժողովրդի զանգված, լուրջ զանգված եւ աճում է, որը Բևերին ընկալում է կամ սկսել է ընկալել եւ կանգնում է Բևերի թիկունքին, կողքին եւ համալրում շարքերը, դա մենք հասկանում ենք, բայց հասկանում ենք նաեւ, որ բացառված չի տեսականորեն, որ հայ ժողովուրդը որոշի, որ ինքը չի ուզում ապրել, ինքը արտագաղթում է, իսկ պարզ է, չէ՞ որ Սփյուռքը ապրելու տեղ չի, այսինքն Սփյուռքում որպես ժողովուրդ դու չես ապրում։ Հա Ամերիկայում ծլում, ծաղկում, բարգավաճում են, բայց երկրորդ, երրորդ սերունդը այլևս դադարում է էթնիկապես հայ լինել, մնում է ծագումով հայ։ Այնպես ինչպես այստեղ Ֆրեզնոյում հազարավորները կան։ Փաշինյանի ցույցերի ժամանակ բանակային ինչ-որ զանգված իջնում էր փողոցով ու նրանք համարեցին, հայտարարեցին, որ իրանք Փաշինյանի հետ է։ Հիմա ես որ հարցնում եմ, ասենք, ինչ ագրեսիվ մեթոդներ կարելի է օգտագործել ռոպագանդայի կամ ագիտացիայի համար, արդյոք Բևերը ունի պլան, խոսքի օրինակ, բանակի մեջ ռոպագանդա տա։ Դա ձեր երկրորդ հարցն է, հիմա երրորդն է, շատ լավ հարց է էլի, գամ երկրորդին եւ երրորդին էլ պատասխանեմ դրան էլ բանակի մասին։ Նախ դուք երկրորդ հարցի մեջ խոսեցիք, բայց ուղղակի առաջինը ավարտեմ, որովհետեւ խոսքը կիսատ եւ իմաստը կիսատ չմնա։ Այդ պարագայում, երբ որ ժողովուրդը որոշի ինքնասպանվել եւ անընդհատ այսպես լինի, թեկուզ աճի մեր թիվը, բայց դանդաղ աճի եւ չբավարարի,
Թուրքիան ու ադրբեջանցիները քնած չեն ռուսների հետ։ Իրենք Հայաստանի վերջը ուզում են տան եւ գնում են այս ճանապարհով։ Եթե իրենք առաջինը դա անեն, մինչեւ հայ ժողովուրդը կզարթնի, ուրեմն հայ ժողովուրդ չի լինի։ Եվ դա շատ իրատեսական տարբերակ է։ Այդ դեպքում Բևերն ով է, որ հայ ժողովրդին բանանի այսքան հասկացնելուց հետո, չգիտեմ, ինչ պիտի անի Բևերը։ Բևերը անում է մաքսիմումը, ինչ հնարավոր է որևէ ժողովրդի հետ քաղաքական մակարդակով անել։ Մաքսիմումը, մի բան էլ ավել։ Հիմա երկրորդ հարցը, դուք խոսեցիք համալսարանների մասին եւ այլն։ Բուհերում, բարձրագույն ուսումնական հաստատություններում քաղաքական գործունեությունը, քաղաքական քարոզը արգելված է։ Մենք չենք աշխատում։ Բուհերում չենք աշխատում։ Ունենք ուսանող աջակիցներ, ես ասեմ, ունենք դպրոցական աջակիցներ անգամ։ Ես Նորքի զանգվածում գնացել էի հանդիպման ակտիվի հետ մի քանի ամիս առաջ եւ մի շատ դերատի աղջկա տեսա։ Եվ զարմացա, մտածեցի մեր աջակիցներից մեկի դուստրն է, պարզվեց չէ, ինքը դպրոցական է։ Եվ կատաղի աջակից է Բևերի լրիվ գաղափարական հիմքի վրա այդ աղջիկը։ Հետը խոսեցի մի քանի անգամ եւ ապշեցի մի քանի բառ։ Համեստ, բայց շատ վճռական աղջիկ էր, շատ համեստ։ Եվ մեր բոլոր ցույցերին գալիս է։ Բոլոր ցույցերին գալիս է, շատ ակտիվ մասնակցում է եւ դպրոցում խնդիրներ ունի, որովհետեւ իրեն նեղում են, որովհետեւ Բևերի աջակից է։ Եվ ուսուցչական կազմից մարդիկ կան, որոնք նեղում են։ Ոչ ամբողջ ուսուցչական կազմը, այդպես եմ հասկանում։ Կան մարդիկ։ Այսպիսի բաներ կան, հասկանում եք, եւ մենք չենք բերում իրենց, իրենք են գալիս։ Հիմա ուսանողներ կան, ասեցի անգամ դպրոցականներ կան, որ ապշեցիչ մի բան է։ Բայց մենք բուհերում ագիտացիա չենք անում հասկանալի պատճառներով։ Շատ հուսով ենք, որ երիտասարդությունը կգա դեպի Բևեր եւ ուսանողությունը կգա դեպի Բևեր։ Մամուլի առումով ես ձեզ ասեմ, որ Բևերի YouTube-յան ալիքը եւ ովքեր դիտելու են նաեւ այս տեսանյութը, վստահ եմ ձեզ այնպես բոլորը գրեթե հետեւում են, Հայաստանում ամենադիտվող 3 YouTube-յան ալիքներից մեկն է։ Եվ մենք ձգտում ենք դեպի առաջին հորիզոնական։ Սա չափազանց լուրջ ցուցանիշ է։ Սա շատ լուրջ ցուցանիշ է, որտեղ Հայաստանում այսօր ահռելի քանակությամբ YouTube-յան ալիքներ կան, լրատվականներ կան, որոնք պահվում են հողերով կոնկրետ Մոսկվայից եկող եւ լուրջ ֆինանսավորում ունեն, մեր ֆինանսավորումը մեր ժողովրդից է, մեր հայրենակիցներից է, Հայաստանից եւ Սփյուռքից, եւ մենք կարողանում ենք այդպիսի մեդիա արտադրանք տալ։ Մենք տալիս ենք ահռելի քանակությամբ մեդիա արտադրանք, որ հեռուստաընկերությունները սեփական այդպիսի արտադրանք չեն կարողանում ապահովել։ Ու պատկերացնում եք ինչ եմ ասում ես։ Շատերը Բևերի մասին անգամ չեն լսել Հայաստանում, հատկապես գյուղական բնակավայրերում, որտեղ մենք տոտալ պետական կամ մեծ տեղեկատվական համակարգերից բենի տակ ենք, այսինքն արգելքի տակ ենք, բայց մեր ովքեր դիտում են YouTube Հայաստանում, մենք դիտվողների եւ դիտողների մեջ երրորդ տեղում ենք։ Եռյակի մեջ ենք ավելի շուտ։ Առաջինը ով։ Հիմա չեմ ուզում ասեմ, որպեսզի բան չլինի։ Հիմա սա ձեր ասած շակերտների մեջ ագրեսիվ պայքարի ձևերից մեկն է։ Ամբողջ իրազեկումները, որ մենք իրականացնում ենք, եւ էլի ասեմ դա հսկայական ծախս է, երբ որ դու նստում ես մեքենաներ, երբ որ ավտոբուս ես վարձում, որի վրա մեծ պոստերներ կան, որը բարձրախոսերով ասում։ Սա ակտիվ քաղաքական պայքարի, ագրեսիվ շակերտների մեջ քաղաքական պայքարի ձև է։ Եվ սա ամենաագրեսիվ պայքարն է, որ մենք կարող ենք վարել եւ վարում ենք։ Իրազեկումը, որտեղ տեղեկացնելով, մարդկանց սթափեցնելով, մարդկանց բացատրելով, մարդկանց հետ խոսելով, մարդկանց դնես ճանապարհի վրա։ Ճիշտ ճանապարհի վրա բացատրես իրենց լավը եւ վատը։ Սա մենք անում ենք։ Երրորդ հարցը բանակին էր վերաբերում։ Իմիջիայլոց ասեմ, որ այո կան այդպիսի մարդիկ, որոնք գնում են գյուղ-գյուղ։ Բևերի աջակիցներ կան, որոնք գնում են գյուղ-գյուղ։ Ես ձեզ ավելին ասեմ, խորհրդի անդամներն են գնում։ Գյուղեր, բնակավայրեր, քաղաքներ, բազմաթիվ անգամներ Սյունիք ենք գնացել։ Բազմաթիվ անգամներ։ Դժվարությունների միջով ենք անցնում։ Ժիայր Սեֆիլյանը տասնյակից ավելի անգամներ կարծում եմ պատերազմից հետո գնացել է Սյունիք եւ եկել է։ Ես ձեզ ասեմ, Արա Պապյանի պես մեկը, որ պիտի իր ժամանակը ոսկի է եւ այնպես չի, որ ինքը 18 տարեկան տղա է եւ պիտի ինքը արտադրանք տա, գիտական արտադրանք եւ ուղենիշ հետագա սերունդների համար, որտեղ մի հատ է Արա Պապյանը։ Արա Պապյանի պես մեկը գնում է
տարբեր գյուղեր, տարբեր շրջաններ ակտիվի հետ հանդիպելու կամ քաղաքացիների հետ հանդիպելու, խոսելու։ Այսինքն մենք բաներ ենք անում, որ պիտի չանենք տրամաբանորեն, որտեղ սխալ է անելը, բայց էդ էլ ենք անում, որտեղ մյուս կողմից դա անհրաժեշտ է անելը։ Խորհրդի անդամներն էլ են դա անում։ Այդ բանը անում ենք։ Բանակի մասով ձեզ հետևյալը ասեմ, Հայաստանի բանակը, հայկական բանակը գոյություն չունի։ Զինված ուժեր նույնպես գոյություն չունեն։ Եվ դա Ադրբեջանի արածի արդյունքը չէ։ Դա հայկական ռեժիմի գործունեության արդյունք է հետ պատերազմական փուլում։ Հայկական բանակը սարսափելի վիրավոր էր, սարսափելի դավաճանված էր պատերազմի ժամանակ, բայց նոյեմբերի 10-ի դրությամբ հայկական բանակը ջախջախված եւ ոչնչացված չէր։ Հայկական բանակը ոչնչացվեց եւ ջախջախվեց դրանից հետո։ Ռեժիմի եւ ռեժիմի պարագլխի մեր համոզմամբ եռանդուն ջանքերի եւ ծրագրված գործունեության արդյունք։ Մյուս կողմից եկեք հասկանանք, որ տեղի է ունեցել բացասական սելեկցիա, կա դրական սելեկցիա, չէ՞, օրինակ ազնվացեղ ձիերին ինչպես են բուծում, կենդանիներին ինչպես են բուծում, կամ բույսերը ինչպես են պատվաստում եւ ստանում առավել արդյունավետ լավ բուսատեսակներ, հա, վերցնում են լավ սպեսիմեններին, այսինքն լավ օրինակները, թե կենդանական աշխարհում շների պարագայում այդպես է, չէ, ուժեղ գծեր ունեցողներին խաչասերում են, ծնվում է ավելի ուժեղ, այդ ուժերին ավելի ուժեղների հետ։ Հայկական բանակում տարիներ շարունակ 30 տարի կատարվել է ճիշտ հակառակ process-ը, վերցրել են թույլին, խաչասերել են թույլի հետ, ծնվել է առավել թույլը, առավել թույլին առավել թույլի հետ, առավել վատին առավել վատի հետ, ինչի են արել, որտեղ ամբողջությամբ ռուսներն են ղեկավարել եւ արել են այնպես, որ բանակ չլինի, բանակ չդառնա, եղածնել կամ ինքնաբերաբար եղածնել կազմակերպվի ոչնչանա։ Պատերազմից հետո այդ process-ը դարձել է բացարձակ բացահայտ եւ բացարձակ, այսպես, անամոթ եւ անպատկար։ Այսօր հայկական բանակում բարձրագույն հրամանատարական կազմում ես կդժվարանամ գտնել մի հրամանատար, որին ես կհամարեմ տղամարդ, մարդ, զինվորական քաղաքացի հայ։ Հայ լինելը չի նշանակում էթնիկապես հայ լինել միայն, չի նշանակում հայի գեն, այդ հիմար արտահայտությունը որ ասում են հայու գեն, չէ, հայու գեն ունենալ, չի նշանակում ծնված լինել հայկական ընտանիքում, հայ լինելը դա պատասխանատվություն է, արժեքային համակարգ է եւ պայմանականորեն մենք ոչ հայ էթնիկապես ոչ հայերին ենք անվանում հայ, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են հասարակության եւ հայ ժողովրդի անբաժանելի մաս է այդ մարդիկ։ Այո, շատ հարգում ենք իրենց ազգությունը, լիովին հավասար ենք համարում հայերին, բայց այդպես է։ Բայց հայ լինելը դա գիտակցություն է, դա որակ է, որոշակի, եւ դա քո երկիրը, քո հայրենիքը, քո ժողովրդին սիրելու հատկանիշ է։ Հայկական բանակի վերին հրամանատարական կազմում իմ խորին համոզմամբ դա իսպար բացակայում է, որտեղ թուլամորթների տղամարդկային զինվորականին հատուկ կարող է կին լինել, բայց էլի վճռական եւ կամային լինել, չէ՞, հրամանատար, այդ հրամանատարներ կան այստեղ, չէ՞, օրինակ Ամերիկայում։ Կանայք են բարձրագույն հրամանատարական կազմում են ծառայում, շատ վճռական կամային կանայք են դրանք եւ հրաշալի ամերիկացիներ են Ամերիկայի համար։ Եվ այս բանով մենք չունենք այդպիսի մարդիկ այլևս։ Մենք ունենք վախկոտների, քստմնելի ողորմելիների մի ոհմակ, որը բոլոր հրամանները ստանում են Մոսկվայից, որը պահի տակ մի վախկոտի, որ իրենց ղեկավարում էր ինչ-որ մի պահ, կազմակերպմամբ հրաժարականի պահանջ է ներկայացնում, հետո բոլորը նապաստակի պես մտնում են տարբեր անցքեր, այդ գեներալները, երբ որ Մոսկվայից զանգում են եւ հրահանգում են խելոք նստել տեղները, որպեսզի Մոսկվայի Հայաստանի սատրապը ռեժիմի պարագլուխը հանգիստ կարողանա շարունակել կառավարումը։ Կան միջին խավում, միջին հրամանատարական օղակներում, կամ միջինից բարձր կամային, վճռական, ազգային, քաղաքացի, զինվորական ղեկավարներ, կարծում եմ, որ էլի չկան։ Միջինից տորինողակներում կան, բայց խեղդված են, բայց չունեն լծակներ։ Միջինի վերինում կարծում եմ չկան։ Բանակայինը կարող է կուսակցական պատկանելություն ունենալ։ Ոչ, չի կարող, բայց նրանք բոլորը գտնվում են ռեժիմի եւ Մոսկվայի վերահսկողության ներքո։
դատավորներն էլ չեն կարող կուսակցական լինել Հայաստանում, բայց գտնվում են ռեժիմի շատերը, գտնում են ռեժիմի կամ նախկին ռեժիմի վերահսկողության ներքո շատերը, ոչ բոլորը, բայց շատերը, չեմ ուզում բացարձակացնել, հետևաբար հայկական բանակը նաև ասեմ ձեզ, զուտ ռազմական առումով քանդված է, նաև հիմա կրճատվում է, բանակային կորպուսներ են կրճատվում, եթե լսել եք դա հայտարարում է, որ հայկական բանակը պիտի լինի պրոֆեսիոնալ եւ այլն, եւ դա հերթական հիմարեցնող քայլն է, որովհետեւ պրոֆեսիոնալ բառը շատ գեղեցիկ է հնչում, չէ՞, ով չի ուզենա պրոֆեսիոնալ մի բան լինի, չէ՞, Հայաստանում։ Պրոֆեսիոնալ նշանակում է բարձր որակ, չէ՞։ Ոչ, պրոֆեսիոնալ բանակը դա նշանակում է սահմանափակ կարողություններով բանակ, որտեղ ծառայում են պայմանագրայիններ կամ ոչ սահմանափակ կարողություններով բանակ մեծ պետությունների պարագայում պրոֆեսիոնալ, օրինակ ամերիկյան բանակը պրոֆեսիոնալ բանակ է, բայց ամերիկյան բանակը զորակոչային բանակ չէ, պարտադիր զինծառայությամբ չի ձևավորվում։ Նույնը ֆրանսիական բանակի պարագայում։ Դա պրոֆեսիոնալ բանակ է, որը կարող են իրենց թույլ տալ կամ խոշոր պետությունները, կամ այն փոքր պետությունները, որոնք ռազմական ոչ մի վտանգ չունեն։ Օրինակ ասենք եվրոպական ինչ-որ մի փոքր պետություն, որը ռազմական որևէ վտանգ չունի, կարող է իրեն թույլ տալ պրոֆեսիոնալ բանակ, կամ եվրոպական խոշոր պետություն, ինչպիսին Ֆրանսիան է, կարող է իրեն թույլ տալ խոշոր պրոֆեսիոնալ բանակ։ Չի կարող ոչնչացման եզրին կանգնած պետությունը իրեն թույլ տալ պրոֆեսիոնալ բանակ։ Օրինակ Իսրայելը չունի պրոֆեսիոնալ բանակ։ Դա չի նշանակում, որ դա ոչ պրոֆեսիոնալ բանակ է։ Որակով ամենապրոֆեսիոնալ բանակներից մեկն է աշխարհում իսրայելական բանակը։ Բայց ձևով, այսինքն ձևակերպմամբ եւ ֆորմալ առումով դա ոչ պրոֆեսիոնալ բանակ է։ Այսինքն պրոֆեսիոնալ բանակ չի ավելի շուտ։ Լինելով չափազանց բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող բանակ։ Հայաստանում սա խոսում է պրոֆեսիոնալ բանակի մասին, խոսում է օպտիմալացման մասին։ Խոսում է զինծառայության կրճատման մասին։ Այսինքն ամեն ինչ անում է, որ ֆորմալ անունով էլ ջախջախի բանակը, առումով էլ ջախջախի բանակը։ Մինչև այսօր հայկական բանակի սպառազինությունում մարտական անօթաչուներ չկան։ Տարի ու կես է անցել պատերազմի ավարտից։ Չեն էլ եղել։ Համարյա։ Երբևէ չի էլ եղել։ Մինչև այսօր որևէ արդյունավետ զենք Հայաստանի բանակում չկա սպառազինության դրված։ Որևէ արդյունավետ զենք։ Մինչև այսօր որևէ պայմանագիր չկա ստորագրված նոր պայմանագիր, օրինակ Արևմուտքի լավագույն ուսումնարաններ, կրթարաններ, համալսարաններ, ռազմական ակադեմիաներ զինվորականների ուղարկելու վերապատրաստման, այլ ստանդարտներով, օրինակ ՆԱՏՕ-ի ստանդարտներով սովորելու։ Չկա այդպիսի բան, չկա։ Այսինքն 100 տարի առաջ են, չէ՞, փորձել, որ ընդհանրապես հայկական բանակը կրճատել են, չեն թողել, որ Այո, բայց այն ժամանակ անգլիացիները եւ ամերիկացիները ամեն ինչ անում էին, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ունենա լավ բանակ։ Մասնավորապես անգլիացիները։ Այն անգլիացիները, որոնց այսօր Ռուսաստանի կողմից սնվող դավաճանական գծի մեջ գտնվող մարդիկ հռչակել են որպես հայության թշնամիներ։ Ավելի մեծ ապուշություն դժվար է պատկերացնել։ Իմջալից ասեմ ձեզ, Մեծ Բրիտանիան եղել է ոչ հայերի շահերով մտահոգ պետություն միայն այն պարագաներում, երբ համարել է, որ Հայաստանը Ռուսաստանի կատարյալ կցորդ է կամ մաս է։ Բնականաբար, հասկանալի է։ Այն պարագայում, երբ տեսել է, որ Հայաստանը կամ անկախ է, կամ անկախության միտումներ է ցույց տալիս, եղել է Հայաստանի լավագույն դաշնակիցներից մեկը։ Մասնավորապես առաջին հանրապետության շրջանում հայկական բանակի սպառազինության գերակշիռ մասը հրացաններ, թնդանոթներ, փամփուշտներ մատակարարվել է բրիտանացիների կողմից։ Նախիջևանն են ազատել։ Լավագույն ինստրուկտորները եղել են բրիտանացիներ, այո, Նախիջևանում ազատագրական օպերացիաներ են իրականացել, Կարսը ազատագրել են բրիտանացիները, վերադարձրել են հայերին, հանձնել են հայերին, Բաքուն պաշտպանել են թուրքերից, թաթարներից, հայերի կողքին, հայերին օգնել են բրիտանացիները, եւ ամերիկացիները առաջին հանրապետությանը ռազմական լուրջ աջակցություն են ցուցաբերել։ Գնացեք Ֆրեզնոյի հայկական թանգարան, հսկայական 2 պատ ամբողջությամբ նվիրված է ամերիկյան բանակի եւ ամերիկյան պետության աջակցությանը առաջին հանրապետության շրջանում եւ դրանից հետո որոշակի շրջան հայերին կամ ավելի շուտ Հայաստանի առաջին հանրապետությանը։ Նայեցեք, տեսեք, այսինքն այդ փաստաթղթերը կան ամենտեղ կան, Հարապապյանի մոտ նայեք,
ամբողջությամբ կա։ Վերջիվերջո սա է։ Եվ դրա համար է նաև Բևերը ասում, որ մենք պիտի ազատագրվենք նրանցից, ովքեր մեզ վաճառել են մեր ցեղասպան թշնամուն, եւ գնանք դեպի նրանց, ում շահերը համընկնում են Հայաստանի շահերի հետ։ Վերջապես եւ հայ ժողովրդի շահերի հետ։ Սա է խնդիրը։ Բանակի թեման եզրափակելով ասեմ, որ Հայաստանի բանակը պիտի ստեղծվի 0-ից։ Այսօր բանակ գոյություն չունի։ Ցավոք սրտի գոյություն չունի։ Այսօր գոյություն ունի ոստիկանություն, որը ենիչերիական դեր է խաղում Հայաստանում, որը հայ ժողովրդին ճնշելու, ոչնչացնելու ֆունկցիաներ ունի, եւ ոստիկանությունը այդ ֆունկցիաները գերազանց կատարում է։ Բայց ասեմ, քաղաքական այդ պայմանականորեն ասած պայթյունի պարագայում ես վստահ եմ, որ ոստիկանության ենիչերիների մի մասը կկրակի ժողովրդի վրա, ինչպես դա տեսնում ենք այլ տեղերում, բայց վստահ եմ նաև, որ մի մասը այնքան լավ գիտի, թե ինչ դավաճանական ռեժիմ է իշխում Հայաստանում, որ անմիջապես կանցնի ժողովրդի կողմը։ Նույնը վերաբերում է բանակին։ Բայց ասեմ, որ պիտի բանակային համակարգը ամբողջությամբ վերափոխվի, Հայաստանի բանակը պիտի ազգային իշխանությունը բերի ՆԱՏՕ-ի ստանդարտների, դրանք լավագույն եւ անգերազանցելի ստանդարտներ են, եւ թուրքական հաղթական բանակը ինքը ՆԱՏՕ-ի ստանդարտներով է գործում։ Ես չեմ ասում պիտի մտնենք ՆԱՏՕ, այստեղ շատ ուշադիր լինենք։ Ես ասում եմ պիտի բերվի ՆԱՏՕ-ի ստանդարտների, որովհետեւ հայկական բանակը բոլոր թե առաջին պատերազմում, երբ բանակ չկար, ձևավորում էր Արցախի, եւ թե այս պատերազմում կռվել է վատթարագույն սովետական բանակի տրադիցիաներով եւ մեխանիզմներով, որը վաղուց սպառված, վերջացած, ոչնչացած բան է եւ անգամ սովետական միության օրոք իրեն չէր արդարացնում։ Եվ մենք դա տեսնում ենք բազմաթիվ ռազմական թատերաբեմերում։ Եվ պիտի հրամանատարական կազմ ստեղծվի, որը գոնե իմ անձնական խորին համոզմունքով պիտի ստեղծվի այն երիտասարդ սպաներից, որոնք պիտի լուրջ քննություններ հանձնելով Հայաստանում ուղարկվեն լավագույն արևմտյան ռազմական բուհեր, այդ թվում գերմանական, ամերիկյան, բրիտանական, ֆրանսիական, չգիտեմ, հունական, իսպանական, ավստրալիական, Ավստրալիան ունի լավ զինված ուժեր եւ ամենատարբեր տեղեր, ամենատարբեր տեղերից ստանա ամենաբազմակողմանի կրթություն եւ վերադառնալով Հայաստան զբաղեցնի բարձր հրամանատարական պոստեր։ Մենք այլ տարբերակ չունենք, քան նախկիների կողմից այսպես վարկաբեկված պայմանականորեն նախկիները, որտեղ նախկիները ոչ միտեղ չեն գնացել, ազգ բանակ հասկացություն։ Մենք պիտի դառնանք ազգովի բանակ։ Այլընտրանք չկա։ Այլընտրանք չկա եւ մենք փրկվելու այլ տարբերակ չունենք, քան մաքրելու բանակի մնացորդները ոչնչություններից եւ բանակ կառուցելու, որտեղ ձեդավշինա չի լինելու, որտեղ ծնողները ուտելիք եւ հագուստ չեն տանելու, որտեղ ելակով չեն կերակրելու, բայց տալու են արժանապատիվ սնունդ եւ որտեղ ոգի են ներարկելու եւ որտեղ լինելու է հոգատարություն զինվորների նկատմամբ։ Սա ամենակարևոր բաներից մեկն է, որ մենք անելու ենք, երբ մենք լինենք իշխանություն։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ, վաղն էլ մենք ունենք հանդիպում այստեղ, վաղը մեր ակցիաներն են, բոլորը դիտեք։ Շնորհակալություն, հուսով եմ ձեզ առավոտյան տեսնել Սողոմոն Թելիրյանի գերեզմանի մոտ եւ շնորհակալություն, որ կաք, շնորհակալություն, որ աջակցում եք Բևերին։ Բոլորին շատ շնորհակալ եմ, այդ թվում նաեւ սուր հարցեր տվողներին։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևերի YouTube-յան ալիքին։